Պատկերացրեք, որ դուք կանգնած եք խորության եզրին, որը տանում է դեպի բացարձակ անհայտություն։ Բայց սա սովորական խորություն չէ։ Սա վայր է, որտեղ ժամանակը կանգ է առնում, որտեղ տարածությունը մատնվում է իր վրա եւ որտեղ բնության ամենահիմնական օրենքները դադարում են գործել։ Սև խորոշների իրադարձությունների հորիզոնը գծում է սահման, որը անցնելուց հետո ոչ մի ինֆորմացիա, ոչ մի լույս, ոչ մի նյութ չի կարող վերադառնալ։ Բայց ինչ կա այդ հորիզոնից անդին։ Այնտեղ, որտեղ մեր ֆիզիկան փլուզվում է եւ բոլոր հավասարումները տալիս են անվերջություն։ Ինչ է դա նշանակում, երբ մաթեմատիկան պարզապես դադարում է աշխատել։ Արդյոք սա պարզապես մեր գիտելիքների բաց է, թե բացահայտ ապացույց այն մասին, որ այնտեղ իրականությունն այլ է։ Կարդացեք ուշադիր, քանի որ դուք պատրաստվում եք իմանալ մի բան, որի մասին բնության օրենքները լռում են։ Արդեն 220 տարի է, ինչ մարդկությունը գիտի սև խորոշների մասին։ Առաջին անգամ այս հասկացությունը առաջարկվեց 1796 թվականին, երբ անգլիացի բնական փիլիսոփա Ջոն Միշելը նկարագրեց աստղ, որն այնքան զանգվածային է, որ նույնիսկ լույսը չի կարող անտեսել դրա ձգողականությունը։ Բայց միայն 20-րդ դարում Ալբերտ Այնշտայնի ընդհանուր հարաբերականության տեսության շնորհիվ մենք հասկացանք, թե որքան խորը եւ անհավանական են սև խոռոչները։ Ու ինչ որ մենք հասկացանք, այն սարսափելի էր։ Ըստ Այնշտայնի հավասարումների, սև խոռոչի կենտրոնում տարածությունն ու ժամանակը կոտրվում են։ Դրանք չեն պարզապես աղավաղվում ինչպես մոլորակների կամ աստղերի մոտ։ Դրանք լիովին փլուզվում են անվերջության մեջ։ Մենք անվանում ենք այս սինգուլյարություն։ Այստեղ է, որ բոլոր մեր գիտելիքները դադարում են։ Այստեղ է, որ մաթեմատիկան խռովում է։ Բայց ինչու ֆիզիկան չի կարող պատասխանել, թե ինչ կա այնտեղ։ Արդյոք դա պարզապես տեխնիկական խնդիր է։ Արդյոք մենք պարզապես չունենք բավարար հզոր հաշվիչներ կամ բավարար ճշգրիտ տեսություններ, թե խնդիրը ավելի հիմնարար է։ Եթե դուք ուշադիր լսեք, թե ինչ են ասում ժամանակակից ֆիզիկոսները, դուք կնկատեք մի բան տարօրինակ։ Նրանք չեն ասում մենք դեռ չգիտենք։ Նրանք ասում են մենք երբեք չենք կարող իմանալ։ Սա չէ միայն զգուշացում ժամանակավոր անգիտության մասին, սա խոստովանություն է, որ բնությունը թաքցրել է իր ամենախորը գաղտնիքները անմատչելի տարածության մեջ։ Արդյոք սա պատահականություն է։ Արդյոք բնությունն ինքնին կառուցված է այնպես, որ որոշ հարցեր մնան անպատասխան։ Սկսենք մի բանից, որը մենք ենթադրում ենք, որ հասկանում ենք՝ տարածությունից եւ ժամանակից։ Ձեր սենյակում տարածությունը հարթ է, ժամանակն անցնում է հավասարաչափ։ Երբ դուք շարժվում եք, ժամանակն անցնում է միշտ նույն արագությամբ։ Բայց սա միայն ձեր սեփական փորձառությունն է։ Իրականում տարածությունն ու ժամանակը ճկուն են։ Դրանք կարող են ձգվել եւ կծկվել գրավիտացիայի ազդեցության տակ։ Երբ դուք մոտենում եք զանգվածային օբյեկտի, ժամանակը դանդաղում է։ Երբ դուք հեռանում եք, այն արագանում է։ Ձեր ժամացույցը տարբեր արագությամբ է ընթանում երկրի վրա եւ տիեզերական կայանում։ Տարբերությունը փոքր է, միայն մի քանի միլիվայրկյան օրական, բայց այն իրական է։ Այն չափվել է եւ հաստատվել հազարավոր փորձերով։ Այժմ պատկերացրեք, որ դուք մոտենում րեք սև խոռոչի։ Երբ դուք մոտենում եք իրադարձությունների հորիզոնին, ժամանակի աղավաղումը դառնում է ավելի ու ավելի ծայրահեղ։ Ինչ որ ձեզ համար թվում է 1 րոպե, արտաքին դիտորդի համար կարող է լինել հազարավոր տարիներ։ Եվ երբ դուք հասնում եք հորիզոնին, ժամանակի տարբերությունը դառնում է անվերջ։ Արտաքին տիեզերքից նայելիս, դուք երբեք չեք անցնում հորիզոնը։ Դուք սառչում եք ժամանակի մեջ, ձեր պատկերը աղավաղվում է եւ կարմրվում է, քանի որ լույսը երկարում է անվերջ։ Բայց ձեր սեփական փորձի համաձայն դուք անցնում եք այդ հորիզոնը որևէ խնդիր չզգալով։ Դուք չեք նկատում սահմանը, ձեր համար ոչինչ անսովոր չի տեղի ունենում։ Ինչպես կարող են երկու փորձառություններ այդքան տարբեր լինել։ Որն է իրականությունը, ձերը, թե արտաքին դիտորդի։ Պատասխանն այն է, որ երկուսն էլ իրական են։ Հարաբերականության տեսությունը մեզ սովորեցրեց, որ իրականությունը կախված է դիտորդից։ Ժամանակը չէ բացարձակ, տարածությունը չէ բացարձակ։ Ինչ որ մեկի համար միաժամանակյա է, մեկ այլ մարդու համար կարող է լինել տարբեր պահեր։ Բայց սև խոռոչների դեպքում այս հարաբերականությունը դառնում է ծայրահեղ։ Արտաքին դիտորդի համար դուք երբեք չեք հասնում հորիզոնին։ Ձեր համար դուք անցնում եք այն եւ շարունակում ճանապարհը դեպի կենտրոն։ Բայց ինչ է տեղի ունենում այնտեղ, կենտրոնում, սինգուլյարության մեջ, որտեղ մեր բոլոր հավասարումները տալիս են անվերջություն։ Արդյոք սա նշանակում է, որ այնտեղ իրականությունը լիովին այլ է, թե սա նշանակում է, որ մեր տեսությունները պարզապես անբավարար են։ Գիտենք, որ տարածությունը կարող է աղավաղվել, գիտենք, որ ժամանակը կարող է դանդաղել, բայց ինչ է տեղի ունենում, երբ այդ աղավաղումն անվերջ է դառնում։
Երբ տարածությունը կծկվում է անվերջորեն փոքր կետի մեջ, երբ ժամանակը դադարում է գոյություն ունենալ, ինչպես որ մենք հասկանում ենք այն։ Այստեղ է, որ մեր ֆիզիկան փլուզվում է։ Մեր մաթեմատիկական հավասարումները տալիս են անվերջ խտություն, անվերջ կորություն, անվերջ էներգիա։ Ֆիզիկոսները անվանում են այս անվերջության վատ կամ չափազանց մեծ անվերջություն։ Երբ հավասարումը տալիս է անվերջություն, դա նշանակում է, որ հավասարումն անիմաստ է դարձել։ Այն չի կարող կանխատեսել ինչ է տեղի ունենում։ Մենք կորցրել ենք մեր նկարագրական ուժը։ Այսպիսով, արդյոք մենք ընդհանրապես կարող ենք իմանալ, թե ինչ կա սև խոռոչի ներսում։ Որոշ ֆիզիկոսներ ասում են, որ պատասխանը ոչ է։ Ոչ թե որովհետև մենք չունենք բավարար լավ գործիքներ, ոչ թե որովհետև մենք դեռ չենք հասկացել բավարար, այլ որովհետև բնությունը կառուցված է այնպես, որ որոշ տեղեկություններ անմատչելի են։ Սև խոռոչի իրադարձությունների հորիզոնը գործում է որպես միակողմանի թաղանթ։ Ինֆորմացիան կարող է ընկնել ներս, բայց երբեք չի կարող դուրս գալ։ Եվ քանի որ ոչ մի ինֆորմացիա չի կարող խախտել այդ հորիզոնը, մենք երբեք չենք կարող դիտել ինչ է տեղի ունենում ներսում։ Այս կոչվում է տեղեկատվական պարադոքս, եւ այն մնում է ժամանակակից ֆիզիկայի ամենամեծ գլխացավերից մեկը։ Բայց խնդիրը ավելի խորն է, քան պարզապես դիտարկման անկարողությունը։ Խնդիրն այն է, որ ներսում մեր հիմնական հասկացությունները, տարածությունը, ժամանակը, պատճառականությունը կարող են լիովին փլուզվել։ Տարածությունն ու ժամանակը կարող են փոխել դերերը։ Այն, ինչ մենք կանչում ենք ապագա, կարող է դառնալ ուղղություն տարածության մեջ։ Այն, ինչ մենք կանչում ենք դեպի ներս, կարող է դառնալ անխուսափելի երթ դեպի ապագա։ Երբ դուք անցնում եք հորիզոնը, դուք այլևս չեք կարող խուսափել սինգուլյարությունից, ավելի շուտ, քան դուք կարող եք խուսափել վաղվա օրից։ Սինգուլյարությունը գտնվում է ձեր ապագայում, եւ դուք անխուսափելիորեն շարժվում եք դեպի այն, ինչպես որ դուք շարժվում եք դեպի հաջորդ վայրկյանը։ Ինչ է սա նշանակում։ Դա նշանակում է, որ սև խոռոչի ներսում ժամանակն ու տարածությունը չեն այն, ինչպես որ մենք հասկանում ենք դրանք։ Դրանք դառնում են այնքան աղավաղված, այնքան խառնված, որ մեր սովորական ինտուիցիան լիովին անօգուտ է դառնում։ Եվ մեր մաթեմատիկան, որն հիմնված է այդ ինտուիցիայի վրա, նույնպես փլուզվում է։ Մենք փորձում ենք նկարագրել մի բան, որն առանձնանում է մեր փորձի ցանկացած տարածքից։ Դա նման է փորձելու երկրաչափական ձևեր նկարագրել լեզվով, որը չունի երկրաչափության բառեր։ Մեր լեզուն, մեր մաթեմատիկան կառուցված է սովորական տարածության եւ ժամանակի համար։ Բայց սև խոռոչի ներսում սովորականը դադարում է գոյություն ունենալ։ Դուք կարող եք մտածել, բայց անկասկած ինչ-որ բան պետք է լինի այնտեղ, անկարող է պարզապես ոչինչ լինել։ Եվ դուք ճիշտ եք, ինչ-որ բան պետք է լինի։ Բայց այդ ինչ-որ բանը կարող է այնքան տարբեր լինել մեր սովորական իրականությունից, որ մեր լեզուն եւ մեր մաթեմատիկան պարզապես անընդունակ են դրան նկարագրելու։ Պատկերացրեք, որ դուք փորձում եք բացատրել գույնը մեկին, ով երբեք չի տեսել։ Որքան էլ ջանաք, դուք երբեք չեք կարող փոխանցել փորձառությունը։ Եվ եթե այդ մարդը երբեք չունի տեսողություն, նա երբեք չի ունենա որևէ ճանապարհ համոզվելու, որ գույները իսկապես գոյություն ունեն։ Սև խոռոչի սինգուլյարությունը կարող է լինել նման բանի, իրականության տեսակ, որը բացակայում է մեր փորձից այնքան հիմնարար կերպով, որ մենք չունենք միջոցներ նկարագրելու այն։ 1956 թվականին ֆիզիկոս Ջոն Վիլերը առաջին անգամ օգտագործեց սև խոռոչ տերմինը։ Մինչ այդ դրանք կոչվում էին սառեցված աստղեր կամ կոլապսարներ։ Բայց Վիլերի տերմինը տեղին էր, քանի որ այն արտացոլում էր ինչ-որ էական, սևությունը, հորանցիությունը, անմատչելիությունը։ Սև խոռոչները սև են ոչ միայն այն իմաստով, որ նրանք չեն արտանետում լույս, նրանք սև են այն իմաստով, որ նրանք ներկայացնում են բացարձակ անհայտությունը, անխախտ գաղտնիք, տեղ, որտեղ բնությունը թաքցրել է ամենահիմնական տեղեկությունը։ Եվ ըստ մեր ներկայիս ֆիզիկայի, այդ գաղտնիքները կարող են մնալ գաղտնիք հավիտյան։ Բայց սա չի դադարեցնում ֆիզիկոսներին փորձելը։ Ընդհանուր հարաբերականության տեսությունը, որն աշխատում է վերահսկելու սև խոռոչների արտաքին մասը, չի կարող նկարագրել ներսումը։ Քվանտային մեխանիկան, որը նկարագրում է մասնիկների երկխոսությունը, նույնպես կործանվում է ծայրահեղ գրավիտացիայի ներքո։ Մենք կարիք ունենք նոր տեսության, քվանտային գրավիտացիայի տեսության, որը միավորում է երկու տեսությունները, բայց այդպիսի տեսություն դեռ չկա։ Կան թեկնածուներ, լարային տեսություն, օղակային քվանտային գրավիտացիա, այլ մոտեցումներ, բայց ոչ մեկը դեռ չի հաստատվել։ Եվ նույնիսկ եթե մենք ունենանք այդպիսի տեսություն, անհայտ է, արդյոք այն կարող է պատասխանել, թե ինչ կա սինգուլյարության մեջ։ Որոշ ֆիզիկոսներ ենթադրում են, որ սինգուլյարությունը իրականում չի գոյություն ունենում։ Նրանք պնդում են, որ քվանտային էֆեկտները, որոնք մենք դեռ չենք հասկանում, կարող են կանխել անվերջ կոլապսը։
Տարածությունը կարող է չկծկվել անվերջորեն փոքր կետի մեջ, այլ դադարել ինչ-որ նվազագույն չափի մոտ։ Կարող է լինել քվանտային թռիչք իրականության այլ տարածք, թուրմ խորժ դեպի զուգահեռ տիեզերք, կամ ինչ-որ այլ տարօրինակ երևույթ, որը մենք դեռ չենք երևակայել։ Բայց սրանք բոլորը ենթադրություններ են։ Մենք չունենք ապացույցներ։ Եվ քանի որ ոչ մի ինֆորմացիա չի կարող դուրս գալ սև խոռոչից, մենք չենք կարող փորձարկել այդ ենթադրությունները։ Սա մեզ բերում է անհարմար հարցի մոտ։ Եթե մենք երբեք չենք կարող դիտել ինչ-որ բան, արդյոք այն գիտությունն է։ Գիտությունը հիմնված է դիտարկման և փորձարկման վրա։ Բայց ինչպես դուք փորձարկում եք մի բան, որը սկզբունքորեն անմատչելի է դիտարկման համար։ Որոշ փիլիսոփաներ պնդում են, որ հարցեր, որոնք չեն կարող փորձարկվել, չեն գիտական հարցեր։ Նրանք պատկանում են մետաֆիզիկային կամ փիլիսոփայությանը, ոչ թե գիտությանը։ Բայց ֆիզիկոսները չեն համաձայնվում։ Նրանք պնդում են, որ նույնիսկ եթե մենք չենք կարող ուղղակիորեն դիտել սինգուլյարությունը, մենք կարող ենք դուրս բերել ենթադրություններ մեր տեսություններից և փորձարկել այդ տեսությունները այլ տարածքներում։ Եթե տեսությունը աշխատում է ամենուր, որտեղ մենք կարող ենք փորձարկել, ապա մենք կարող ենք վստահել, որ այն կաշխատի նաև այնտեղ, որտեղ չենք կարող փորձարկել։ Բայց սա պահանջում է հավատք։ Հավատք նրանում, որ բնության օրենքները միասնական են, որ նույն օրենքները գործում են ամենուր։ Հավատք նրանում, որ մեր մաթեմատիկան, որն աշխատում է այստեղ, կաշխատի նաև այնտեղ։ Բայց ինչ, եթե այդ ենթադրությունը սխալ է։ Ինչ, եթե սև խոռոչի ներսում օրենքները տարբեր են։ Ինչ, եթե այնտեղ իրականությունը գործում է հիմնարար տարբեր սկզբունքներով, ապա մեր տեսությունները, որոնք աշխատում են արտաքին տիեզերքում, կլինեն լիովին անօգուտ սև խոռոչի ներսում։ Եվ մենք երբեք չենք իմանա, քանի որ մենք երբեք չենք կարող գնալ այնտեղ և վերադառնալ պատմելու։ Իհարկե տեսականորեն դուք կարող եք ընկնել սև խոռոչի մեջ։ Ոչինչ ֆիզիկական ձեզ չի կանխում։ Եթե դուք բավականաչափ մոտենաք, գրավիտացիան կձգի ձեզ դեպի ներս։ Բայց երբ դուք անցնեք հորիզոնը, դուք չեք կարող ուղարկել ազդանշան։ Դուք չեք կարող ասել մեզ, թե ինչ եք տեսնում։ Եվ շուտով, վայրկյաններում կամ րոպեներում, կախված սև խոռոչի չափից, դուք կհասնեք սինգուլյարությանը։ Բայց ինչ կտեղի ունենա այդ վերջին պահերին։ Արդյոք դուք կտեսնեք ինչ-որ անհավանական իրականություն։ Արդյոք դուք կհասկանաք ինչ-որ խորը ճշմարտություն բնության մասին, թե դուք կանցնեք գոյությունից նախքան նկատելը։ Առավելագույն հետաքրքրականը սև խոռոչի սինգուլյարության մասին հարցերը չեն միայն ֆիզիկական, դրանք նաև փիլիսոփայական են։ Դրանք հարցադրում են հիմնական հարցեր իրականության բնույթի մասին, գիտելիքների սահմանների մասին, մեր տեղի մասին տիեզերքում։ Եթե կան իրականության տարածքներ, որոնք սկզբունքորեն անմատչելի են մեզ համար, ինչ է դա նշանակում մեր հասկացողության համար։ Արդյոք գոյություն ունեն հարցեր, որոնք մենք երբեք չենք կարող պատասխանել, ոչ թե որովհետև մենք բավականաչափ խելացի չենք, այլ որովհետև տիեզերքը կառուցված է այնպես, որ պահպանում է գաղտնիքներ։ Եվ եթե այդպես է, ինչպես մենք պետք է փիլիսոփայենք մեր գիտելիքների մասին։ Ինչպես մենք պետք է համակերպենք անգիտության հետ, որը չի կարող հաղթահարվել։ Այս հարցերը արտացոլում են ավելի լայն թեմա՝ սահմանների թեման։ Բնությունն ունի սահմաններ։ Լույսի արագությունը սահման է։ Դուք չեք կարող ճանապարհորդել ավելի արագ, քան լույսը։ Բացարձակ զրոյական ջերմաստիճանը սահման է։ Դուք չեք կարող սառեցնել ինչ-որ բան ավելի ցուրտ, քան զրոյական կելվին։ Անորոշության սկզբունքը սահման է։ Դուք չեք կարող միաժամանակ իմանալ մասնիկի դիրքն ու իմպուլսը։ Եվ իրադարձությունների հորիզոնը նույնպես սահման է։ Դուք չեք կարող դիտել ինչ է ներսում։ Այս սահմանները ոչ թե տեխնիկական սահմանափակումներ են, դրանք ոչ թե խնդիրներ են, որոնք մենք կարող ենք լուծել ավելի լավ տեխնոլոգիայով։ Դրանք հիմնարար են։ Դրանք գրված են բնության օրենքների մեջ, և դրանք մեզ պատմում են, որ իրականությունն ունի սահմաններ, որոնք մենք չենք կարող անտեսել։ Բայց որոշ ֆիզիկոսներ հավատում են, որ սև խոռոչների սահմանը կարող է խախտվել։ 1900 հետևյալ 6 թվականին Սթիվեն Հոքինգը կանխատեսեց, որ սև խոռոչները ճառագայթում են։ Նա ցույց տվեց, որ քվանտային էֆեկտները հորիզոնի մոտ պետք է առաջացնեն ճառագայթում, հիմա կոչվում է Հոքինգի ճառագայթում։ Այս ճառագայթումը շատ թույլ է և չափելու համար շատ դժվար։ Մենք երբեք չենք դիտել այն, բայց եթե այն գոյություն ունի, դա նշանակում է, որ սև խոռոչները աստիճանաբար մթերում են և վերջապես գոչանում են։ Ժամանակի բավականաչափ երկար ընթացքում ցանկացած սև խոռոչ կապալում է և անհետանում։ Եվ երբ այն անհետանում է, ինչ է տեղի ունենում այն ամենի հետ, որը ընկավ այն մեջ։ Արդյոք այդ ինֆորմացիան կորչում է հավերժորեն, թե այն այլ կերպ տարածվում է դուրս։ Սա հայտնի է որպես սև խոռոչի տեղեկատվական պարադոքս։ Քվանտային մեխանիկայի համաձայն ինֆորմացիան չի կարող ոչնչացվել, բայց սև խոռոչի ներսում ընկած ամեն ինչ կորուստ է երևում։ Եթե սև խոռոչը գոչանում է և անհետանում, այդ ինֆորմացիան հայտնվում է որտեղ։
Որոշ ֆիզիկոսներ կարծում են, որ այն գաղտնաբարված է Հոքինգի ճառագայթման մեջ։ Ուրիշներ կարծում են, որ այն պահպանվում է հորիզոնի վրա որպես հոլոգրամ։ Եվ ուրիշներ կարծում են, որ այն թուրմխորշվում է պարբերական տիեզերք կամ հետ է գալիս ժամանակի մեջ։ Բայց ոչ մեկը իրականում չգիտե։ Եվ սա մնում է ժամանակակից ֆիզիկայի ամենաբարդ եւ ամենակարևոր անլուծված հարցերից մեկը։ Արդյոք դուք տեսնում եք, որքան խորն են այս հարցերը։ Մենք խոսում ենք ոչ միայն ծայրահեղ ֆիզիկայի մասին, այլ նաև իրականության ամենահիմնական հկան հասկացությունների մասին։ Ժամանակ, տարածություն, պատճառականություն, ինֆորմացիա։ Այս բոլորը գործում են միմյանց հետ սև խոռոչի ներսում որոշակի ձևով, որը մենք չենք հասկանում։ Եվ սա չէ միայն վեսական հետաքրքրություն, սա կարող է լինել բանալի մեր ամենախորը տեսությունների բացահայտման համար։ Քվանտային գրավիտացիա, լարային տեսություն, բազմաթիվ այլ հասկացություններ փորձում են բացատրել, թե ինչ է տեղի ունենում սև խոռոչի ներսում։ Եվ այդ տեսությունների իրադարձություններն անհրաժեշտ են ոչ միայն սև խոռոչների համար, այլ նաև տիեզերքի ծագման, մեծ պայթյունի, հավանաբար նույնիսկ կենսական տիեզերքի նպատակի համար։ Այսպիսով, թեև մենք չենք կարող ուղղակիորեն դիտել սև խոռոչի ներսումը, դրանք մեզ պատմում են ինչ-որ բան իրականության մասին։ Նրանք մեզ պատմում են, որ մեր տեսությունները անկատար են։ Նրանք մեզ ցույց են տալիս սահմանները մեր գիտելիքների, եւ նրանք մեզ մղում են փնտրել նոր տեսություններ, նոր մոտեցումներ, նոր ճանապարհներ հասկանալու համար։ Սև խոռոչները լաբորատորիա են բնության, տեղ, որտեղ ծայրահեղ պայմանները բացահայտում են հիմնարար օրենքները։ Եվ նույնիսկ եթե մենք երբեք չենք կարող մուտք գործել այդ լաբորատորիա, մենք կարող ենք ուսումնասիրել դրա արտաքին հետևանքները եւ սովորել նրանցից։ Ինչ է սա նշանակում ձեզ համար, եթե դուք սովորական մարդ եք, ով չի ուսումնասիրում ֆիզիկա։ Դա նշանակում է, որ տիեզերքը ավելի խորը եւ ավելի տարօրինակ է, քան մենք երբեք պատկերացրել ենք։ Դա նշանակում է, որ կան հարցեր, որոնք մենք կարող ենք հարցնել, բայց երբեք չենք կարող պատասխանել։ Դա նշանակում է, որ իրականությունն ունի շերտեր եւ խորություններ, որոնք անմատչելի են մեզ համար։ Եվ դա նշանակում է, որ մեր գիտելիքները որքան էլ ընդլայնվեն, միշտ կունենան սահմաններ։ Սև խոռոչի սինգուլյարությունը խորհրդանիշ է այդ սահմանների։ Տեղ, որտեղ մեր գիտության լույսը չի կարող հասնել։ Տեղ, որտեղ անհայտությունը մնում է պարզապես անհայտություն։ Բայց հավանաբար այդ անհայտությունը հենց այն է, ինչը պահպանում է մեզ հետաքրքրված։ Հավանաբար այն է պատճառը, որ մենք շարունակում ենք ուսումնասիրել եւ փնտրել։ Եթե մենք գիտենայինք ամեն ինչ, եթե տիեզերքը լիովին բացված լիներ մեզ համար, ապա հավանաբար կորցնենք մեր զարդը։ Խորհրդավորությունը, անհայտ, չհասկացածը։ Սրանք են, որ մղում են մեզ առաջ։ Եվ սև խոռոչները, այդ տարածությունները, բացարձակ անհայտության են այդ հիմնական խորհրդի խորհրդանիշը։ Նրանք մեզ հիշեցնում են, որ որքան էլ սովորենք, որքան էլ հասկանանք, միշտ կլինի ավելին։ Միշտ կլինի ինչ-որ բան, որը գտնվում է մեր հասողության վերևում։ Եվ հավանաբար դա է, ինչը պահպանում է մեզ փնտրող։ Դուք տեսաք, թե որքան խոր է այս հարցը։ Դուք տեսաք, որ սև խոռոչի ներսումը ոչ միայն ֆիզիկայի հարց է, այլ նաև փիլիսոփայության, գիտելիքի, անգիտության հարց։ Եվ դուք տեսաք, որ սահմանները, որոնք բնությունը դնում է մեզ վրա, ոչ թե թուլություններ են, այլ դասեր։ Դասեր անհավանելիության, խոնարհության, իրականության բարդության վերաբերյալ։ Արդյոք մենք երբեք կիմանանք, թե ինչ է սև խոռոչի ներսում։ Հավանաբար ոչ, բայց փորձելը, հարցնելը, փնտրելը, սա է, ինչը դարձնում է մեզ մարդ։ Սա է, ինչը մղում է մեզ դեպի աստղերը, դեպի անհայտը, դեպի մթնոլորտային խորհրդի եզրերը։ Այժմ, երբ մենք հասկացանք, որ սև խոռոչների ներսումը անմատչելի է մեզ համար, եկեք խոսենք ավելի խորը։ Ինչու է մեր ֆիզիկան փլուզվում այնտեղ։ Խնդիրը ոչ թե տեխնիկական է, խնդիրն ավելի հիմնարար է։ Մեր ամբողջ ֆիզիկան հիմնված է ենթադրության վրա, որ տարածությունն ու ժամանակը հետամուտ են։ Բայց ինչ է տեղի ունենում, երբ այդ հետամուտությունը կոտրվում է։ Երբ դուք չեք կարող անջատել պատճառը հետևանքից, որովհետև ժամանակն իր իմաստն է կորցրել։ Պատկերացրեք աշխարհ, որտեղ վաղը կարող է գալ առաջ երեկից, որտեղ ազդանքն առաջանում է նախքան պատճառը։ Սա ոչ միայն տրամաբանական անհեթեթություն է, սա մաթեմատիկական անհնարություն է մեր ընթացիկ տեսությունների համար։ Տեսականորեն, երբ դուք մոտենում եք սինգուլյարությանը, տարածության կորության արագությունը դառնում է անվերջ։ Այս նշանակում է, որ ձեր մարմինը սկսում է ձգվել։ Ձեր ոտքերը, որոնք մոտ են սինգուլյարությանը, ձգվում են ավելի ուժեղ, քան ձեր գլուխը։ Ֆիզիկոսները անվանում են այս սպագետտիֆիկացիա։ Դուք դառնում եք ավելի ու ավելի երկար եւ նիհար, ինչպես սպագետտի թելեր։ Բայց սա միայն սկիզբն է։ Երբ դուք մոտենում եք սինգուլյարությանը, ձգողականության տարբերությունը ձեր մարմնի տարբեր մասերի միջև դառնում է այնքան ծայրահեղ, որ յուրաքանչյուր ատոմ, յուրաքանչյուր մասնիկ սկսում է ձգվել անկախ։
Ձեր մարմինը լուծարվում է իր տարրերում, եւ այդ տարրերը լուծարվում են իրենց ենթաատոմային մասնիկների մեջ, եւ այդ մասնիկները ինչ է տեղի ունենում նրանց հետ։ Մենք չգիտենք։ Մեր տեսությունները դադարում են աշխատել նախքան մենք հասնում ենք այդ կետին։ Ընդհանուր հարաբերականության տեսությունը ասում է, որ տարածության կորության արագությունը դառնում է անվերջ սինգուլյարության կետում, բայց անվերջ մաթեմատիկայում նշանակում է, որ հավասարումները խախտվել են, նրանք այլևս չեն տալիս իմաստալից պատասխաններ, եւ երբ ձեր հավասարումներն անիմաստ են դառնում, դուք կորցրել եք ձեր նկարագրական ուժը։ Դուք չեք կարող ասել, թե ինչ է տեղի ունենում, դուք նույնիսկ չեք կարող ասել, թե արդյոք ինչ-որ բան է տեղի ունենում, ձեր տեսությունը լռում է։ Բայց սա ոչ միայն ընդհանուր հարաբերականության խնդիր է։ Քվանտային մեխանիկան նույնպես խնդիրներ ունի սև խորոչների հետ։ Քվանտային մեխանիկայի համաձայն դատարկ տարածությունը իրականում դատարկ չէ։ Այն լի է վիրտուալ մասնիկներով, որոնք անընդհատ առաջանում եւ անհետանում են։ Այս մասնիկներն ապրում են այնքան կարճ ժամանակ, որ դուք չեք կարող դիտել դրանք, բայց նրանք իրական են քվանտային իմաստով, եւ նրանք ունեն իրական հետևանքներ։ Օրինակ, նրանք պատճառ են Կազիմիրի էֆեկտին, թույլ ուժին, որը գործում է երկու սերտորեն տեղակայված մետաղական թիթեղների միջև։ Այս ուժը չափվել է եւ հաստատվել է։ Այժմ պատկերացրեք, թե ինչ է տեղի ունենում սև խոռոչի հորիզոնի մոտ։ Վիրտուալ մասնիկները արտադրվում են զույգերով՝ մասնիկ եւ հակամասնիկ։ Սովորաբար նրանք միանգամից միաձուլվում եւ անհետանում են, բայց հորիզոնի մոտ կարող է տեղի ունենալ մի բան տարօրինակ։ Զույգի մեկ մասնիկը կարող է ընկնել սև խոռոչի մեջ, մինչդեռ մյուսը դուրս է փախչում։ Փախչող մասնիկը դառնում է իրական, այն այլևս վիրտուալ չէ։ Եվ քանի որ էներգիան պետք է պահպանվի, սև խոռոչը պետք է կորցնի փոքրինչ զանգված։ Սա է Հոքինգի ճառագայթման մեխանիզմը։ Սև խոռոչը աստիճանաբար գոչանում է, արտադրելով ճառագայթում։ Բայց սա առաջացնում է տեղեկատվական պարադոքսը, որի մասին մենք արդեն խոսեցինք։ Եթե սև խոռոչը գոչանում է, ապա ինչ է տեղի ունենում նրա ներսում գտնվող ինֆորմացիայի հետ։ Քվանտային մեխանիկայի համաձայն ինֆորմացիան չի կարող ոչնչացվել։ Դա հիմնարար օրենք է, նույնքան հիմնարար, որքան էներգիայի պահպանումը։ Բայց երբ սև խոռոչը գոչանում եւ անհետանում է, նրա ներսում ընկած ամեն ինչ կորուստ է երևում։ Հոքինգի ճառագայթումը պարունակում է ինֆորմացիա այն մասին, թե ինչ է ընկել սև խոռոչի մեջ, թե այդ ինֆորմացիան հավիտյան կորել է։ Տասնամյակներ շարունակ ֆիզիկոսները վիճում էին այս հարցի շուրջ։ Հոքինգն ինքը երկար ժամանակ համարում էր, որ ինֆորմացիան կորչում է, բայց 2004 թվականին նա փոխեց իր մտքերը։ Նա խոստովանեց, որ սխալվել է եւ ընդունեց, որ ինֆորմացիան պետք է պահպանվի։ Բայց ինչպես։ Ինչպես ինֆորմացիան կարող է դուրս գալ սև խոռոչից, երբ ոչինչ չի կարող անցնել հորիզոնը։ Մի քանի տեսություններ առաջարկվել են։ Մեկն այն է, որ ինֆորմացիան գաղտնաբարված է Հոքինգի ճառագայթման մեջ շատ բարդ ձևով։ Մյուսն այն է, որ ինֆորմացիան պահպանվում է հորիզոնի վրա որպես երկչափ հոլոգրամ։ Եվ երրորդը, որ սև խոռոչի ներսում իրականում կապված է ուրիշ տարածքի հետ, թուրմ խորշով կամ կապով, որպես Այնշտայն-Ռոզենի կապուրդ։ Բայց բոլոր այս տեսությունները խորապես տեսական են։ Մենք չունենք ուղղակի ապացույցներ դրանցից որևէ մեկի համար։ Եվ քանի որ մենք չենք կարող դիտել սև խոռոչի ներսումը, մենք չենք կարող փորձարկել այդ տեսությունները։ Մենք կարող ենք միայն ստուգել, թե արդյոք նրանք տրամաբանորեն հետևողական են եւ արդյոք նրանք համապատասխանում են մեր այլ տեսություններին։ Բայց սա ոչ թե նույն բանն է, ինչ փորձարկումը իրական աշխարհում։ Սա ավելի նման է փիլիսոփայական հիմնավորման, քան գիտական փորձարկման։ Արդյոք սա նշանակում է, որ այս հարցերը գիտական չեն։ Որոշ մարդիկ կասեին այո։ Նրանք կասեին, որ եթե դուք չեք կարող փորձարկել ինչ-որ բան, ապա այն գիտություն չէ, այլ ֆանտազիա կամ սպեկուլյացիա։ Բայց ֆիզիկոսները համաձայն չեն։ Նրանք պնդում են, որ նույնիսկ եթե մենք չենք կարող ուղղակիորեն դիտել սինգուլյարությունը, մենք կարող ենք ուսումնասիրել այն անուղղակիորեն։ Մենք կարող ենք կառուցել տեսություններ, որոնք կանխատեսում են, թե ինչ պետք է տեղի ունենա սինգուլյարության մեջ, եւ ապա փորձարկել այդ տեսությունները այլ տարածքներում, որտեղ մենք կարող ենք դիտել։ Եթե տեսությունը աշխատում է ամենուր, որտեղ մենք կարող ենք փորձարկել, ապա մենք ունենք հիմք հավատալ, որ այն կաշխատի նաև այնտեղ, որտեղ չենք կարող փորձարկել։ Սա անկասկած ռիսկային մոտեցում է։ Սա պահանջում է հավատք տեսության ունիվերսալությանը։ Հավատք նրանում, որ բնության օրենքները միևնույն են ամենուր։ Բայց ինչ, եթե դա սխալ է։ Ինչ, եթե սև խոռոչի ներսում օրենքները տարբեր են։ Ինչ, եթե սինգուլյարությունը տարածք է, որտեղ նոր, անհայտ օրենքներ են գործում, օրենքներ, որոնք մենք չենք երևակայել։ Ապա մեր բոլոր տեսությունները, որոնք հիմնված են արտաքին տիեզերքի դիտարկումների վրա, կլինեն անօգուտ։ Եվ մենք երբեք չենք իմանա իրականությունը։ Բայց չնայած այս դժվարություններին, ֆիզիկոսները շարունակում են փորձել։
Նրանք փորձում են ստեղծել քվանտային գրավիտացիայի տեսություն, որը միավորում է ընդհանուր հարաբերականությունը եւ քվանտային մեխանիկան։ Այդպիսի տեսությունը հնարավորություն կտա նկարագրել, թե ինչ է տեղի ունենում սինգուլյարության մեջ, քանի որ այն կուսումնասիրի տարածությունն ու ժամանակը քվանտային մակարդակում։ Լարային տեսությունը մի քանի ամենահայտնի թեկնածուներից մեկն է։ Այն առաջարկում է, որ հիմնարարությունը մի քանի ամենահայտնի թեկնածուներից մեկն է, այն առաջարկում է, որ հիմնարար մասնիկներ են այլ փոքրամասնիկների շնորհակալություն են, որոնք համառնել են մեզ։ Մենք պետք է մտածենք, թե ինչպես կարող է այդ փոքրամասնիկները մեզ համառնել, եւ դրա համար մեզ պետք է գնալ մասնագիտական հաստատության։ Եվ հաստատությունը պետք է ստորագրի մի հանցակարգ եւ գնվի այդ հանցակարգի կայունապես կատարման համար։ Այդ մասնագիտական հաստատությունը կարող է ստորագրել նաև մի գումար։ Այդ գումարը կարող է նշանակել $100,000 հիմնարար մասնիկները ոչ թե կետեր են, այլ փոքրիկ թրթռացող լարեր։ Այս լարերը կարող են թրթռվել տարբեր ձևերով, եւ յուրաքանչյուր թրթռման եղանակ համապատասխանում է տարբեր մասնիկի։ Լարային տեսությունն ունի մի քանի հետաքրքիր կանխատեսումներ սև խոռոչների մասին։ Օրինակ, այն առաջարկում է, որ սինգուլյարությունը կարող է լինել ոչ թե անվերջորեն փոքր կետ, այլ փոքր, բայց վերջավոր չափի օբյեկտ, ֆազբոլ կամ լարային աստղ։ Եթե սա ճիշտ է, ապա տարածության կորությունը չի դառնում անվերջ եւ մաթեմատիկան չի փլուզվում։ Բայց լարային տեսությունը դեռ ապացուցված չէ։ Այն շատ մաթեմատիկորեն գեղեցիկ է, բայց մենք չունենք փորձարկելի կանխատեսումներ, որոնք մենք կարող ենք ստուգել հիմա։ Էներգիաները, որոնցում լարային էֆեկտները դառնում են կարևոր, այնքան բարձր են, որ ոչ մի մարդկային տեխնոլոգիա չի կարող հասնել դրանց։ Մեկ այլ թեկնածու է օղակային քվանտային գրավիտացիան։ Այն առաջարկում է, որ տարածությունն իրականում բաղկացած է փոքր դիսկրետ օղակներից, ինչպես ցանցից գործվածք։ Այդ օղակներն այնքան փոքր են, որ տարածությունը հարթ է երևում մեզ համար, բայց ամենափոքր մասշտաբներում այն քվանտավորված է։ Եթե սա ճիշտ է, ապա սինգուլյարությունը նույնպես չի կարող անվերջորեն փոքր լինել։ Տարածությունը ունի նվազագույն չափ, պլանկային երկարություն, մոտավորապես 1,626 աստիճանի 10-35 մետր։ Այս մասշտաբում քվանտային էֆեկտները դառնում են գերիշխող, եւ սինգուլյարությունը կարող է փոխարինվել ինչ-որ տարբեր բանով։ Բայց կրկին, մենք չունենք ուղղակի ապացույցներ։ Մենք չենք կարող փորձարկել օղակային քվանտային գրավիտացիան փորձարարաններում, քանի որ էներգիաները չափազանց բարձր են։ Եվ մենք չենք կարող դիտել սինգուլյարությունը սև խոռոչի ներսում, քանի որ ոչինչ չի կարող դուրս գալ հորիզոնից։ Այսպիսով, մենք սկզբունքորեն անկարող ենք տեսանելի կերպով ստուգելու մեր տեսությունները։ Մենք կարող ենք միայն հույս դնել, որ անուղղակի ապացույցներ, մաթեմատիկական հետևողականություն եւ այլ փորձարարական տվյալներ կուղղորդեն մեզ դեպի ճիշտ պատասխանը։ Այսպիսով, մենք գտնվում ենք տարօրինակ իրավիճակում։ Մենք հարցնում ենք հարցեր, որոնք գիտականորեն իմաստալից են, բայց մենք չենք կարող ստանալ վերջնական պատասխաններ։ Մենք կարող ենք կառուցել տեսություններ, բայց մենք չենք կարող փորձարկել դրանք այն տարածքներում, որտեղ դրանք ամենակարևոր են։ Սա մեզ դնում է գիտության սահմանագծի վրա, այնտեղ, որտեղ գիտությունը հանդիպում է փիլիսոփայության, որտեղ փորձարարական մեթոդը հասնում է իր սահմանների, եւ որտեղ մենք պետք է որոշենք, թե ինչ է նշանակում իմանալ ինչ-որ բան, երբ մենք չենք կարող դիտել այն։ Այս հարցերը ոչ միայն ակադեմիական հետաքրքրություն են, դրանք խոսում են ավելի խորը բանի մասին, մարդու գիտելիքների սահմանների մասին։ Մենք սիրում ենք պատկերացնել, որ գիտությունը վերջապես կբացահայտի ամեն ինչ, որ բավական ժամանակի ընթացքում, բավական խելացի տեսությունների ընթացքում, բավական հզոր փորձարարական սարքերի ընթացքում մենք կկարողանանք հասկանալ տիեզերքի յուրաքանչյուր ասպեկտ։ Բայց սև խոռոչները մեզ հիշեցնում են, որ այդ անսահման ակնկալիքը կարող է սխալ լինել։ Կարող են գոյություն ունենալ իրականության տարածքներ, որոնք սկզբունքորեն անմատչելի են մեզ համար։ Ոչ թե որովհետև մենք բավականաչափ խելացի չենք կամ բավականաչափ տեխնոլոգիապես զարգացած չենք, այլ որովհետև բնությունն իր իսկ կառուցվածքով սահմանափակում է մեր մատչումը։ Ինչ է սա նշանակում մեր գիտության համար։ Դա նշանակում է, որ մենք պետք է ավելի խոնարհ լինենք։ Մենք պետք է ընդունենք, որ կարող են լինել հարցեր, որոնց մենք երբեք չենք կարող պատասխանել։ Մենք պետք է բավարարվենք մասնակի գիտելիքով, անորոշությամբ, կարծրատիպական կանխատեսումներով։ Սա չի նշանակում, որ մենք պետք է դադարեցնենք փորձելը։ Մենք պետք է շարունակենք հարցնել, ուսումնասիրել, փնտրել։ Բայց մենք պետք է արենք դա հասկանալով, որ որոշ գաղտնիքներ կարող են մնալ գաղտնիքներ հավիտյան։ Եվ հավանաբար, սա կլինի լավ բան։ Հավանաբար մեր գիտելիքների սահմանները մեզ պահում են խոնարհ, հետաքրքիր, գնահատական համար այն փոքր մասի համար, որը մենք հասկանում ենք։ Պատկերացրեք, եթե մենք իսկապես կիմանայինք ամեն ինչ։ Եթե տիեզերքը կլիներ լիովին թափանցիկ մեզ համար, լիովին հասկանալի, լիովին կանխատեսելի։
Արդյոք կորցնեինք մի բան կարևոր։ Արդյոք կորցնեինք զարմանքը, հյուրընկալությունը, հետաքրքրությունը։ Հավանաբար այո։ Խորհրդավորությունը, անհայտը, չբացահայտվածը, սրանք կարևոր են մարդկային փորձի համար։ Դրանք մեզ դարձնում են զգույշ եւ հետաքրքրված։ Եվ սև խոռոչի սինգուլյարությունը, այդ անմատչելի իրականության տարածքը, հիանալի խորհրդանիշ է այդ վերջնական խորհրդի համար։ Այն մեզ հիշեցնում է, որ որքան էլ սովորենք, որքան էլ բացահայտենք, միշտ կլինի ավելին։ Միշտ կլինի ինչ-որ բան, որը մնում է անհայտ։ Բայց հավանաբար այս անհայտությունը ոչ թե թուլություն է, այլ ուժ։ Հավանաբար այն է, ինչը մեզ մղում է առաջ։ Եթե մենք գիտենայինք ամեն ինչ, մենք կդադարեինք հարցնել, կդադարեինք փնտրել, կդադարեինք հետաքրքրվել։ Բայց քանի դեռ կան գաղտնիքներ, քանի դեռ կան անպատասխան հարցեր, մենք կշարունակենք փորձել։ Կշարունակենք հույսով լինել, որ հաջորդ բացահայտումը, հաջորդ տեսությունը, հաջորդ փորձը մեզ մի քայլ ավելի մոտ կբերի ճշմարտությանը։ Եվ նույնիսկ եթե մենք երբեք չհասնենք ամբողջական հասկացողության, ճանապարհորդությունն իր իսկ արժեքն ունի։ Հարցնելու գործողությունը, փնտրելու գործողությունը, բացահայտելու գործողությունը, սա է, ինչը մեզ դարձնում է մարդ։ Հիմա եկեք խոսենք ավելի կոնկրետ մեծության մասին, որը կօգնի ձեզ հասկանալ, թե որքան ծայրահեղ է սև խոռոչի ներսումը։ Պլանկային մակարդակը։ Պլանկային երկարությունը, ինչպես արդեն նշեցինք, մոտավորապես 1,626 կրկնակի 10-որդական -35 մետր է։ Սա այնքան փոքր է, որ այն գրեթե անկարելի է պատկերացնել։ Եթե ատոմը մեծացնեիք սպիտակաշենի չափի, պլանկային երկարությունը կլիներ մոտավորապես մարդու մազի հաստության չափ։ Այս մասշտաբում քվանտային էֆեկտները եւ գրավիտացիան միահյուսվում են։ Այստեղ է, որ մեր տեսությունները պետք է միավորվեն։ Եվ այստեղ է, որ մենք կորցնում ենք մեր նկարագրական ուժը։ Պլանկային ժամանակը, որը համապատասխանում է պլանկային երկարությանը, է 1,54 կրկնակի 10-որդական -43 վայրկյան։ Սա այնքան կարճ ժամանակ է, որ լույսը, որը ճանապարհորդում է 300,000 կմ/վայրկյանում, անցնում է միայն 1 պլանկային երկարություն այդ ժամանակում։ Այս ժամանակի մասշտաբում մեր սովորական հասկացությունները ժամանակի մասին փլուզվում են։ Ժամանակն այլևս հոսք չէ, այլ դիսկրետ քվանտներ։ Եվ հավանաբար, սինգուլյարության մեջ նույնիսկ այդ պատկերացումն անբավարար է։ Ինչու է պլանկային մասշտաբը այդքան կարևոր սև խոռոչների համար։ Որովհետև սինգուլյարության մոտ տարածության կորության արագությունը դառնում է այնքան ուժեղ, որ քվանտային էֆեկտները դառնում են կարևոր նույնիսկ գրավիտացիայի համար։ Եվ այդ մասշտաբում մեր տեսությունները չեն աշխատում։ Մենք չունենք քվանտային գրավիտացիայի տեսություն։ Մենք չգիտենք, թե ինչ է տեղի ունենում, երբ տարածությունն իր քվանտավորված է։ Մենք կարող ենք միայն ենթադրել, սպեկուլյացիա անել եւ հույս ունենալ, որ ապագա տեսությունները կտան պատասխաններ։ Արդյոք դուք սկսում եք տեսնել խնդիրը։ Սև խոռոչի սինգուլյարությունը տարածք է, որտեղ մեր երկու մեծ տեսությունները, ընդհանուր հարաբերականությունը եւ քվանտային մեխանիկան պետք է միահյուսվեն։ Բայց մենք դեռ չգիտենք ինչպես դա անել։ Մենք ունենք թեկնածու տեսություններ, բայց ոչ մի հաստատված տեսություն։ Եվ քանի դեռ չունենք այդպիսի տեսություն, մենք չենք կարող նկարագրել, թե ինչ է տեղի ունենում սինգուլյարության մեջ։ Մենք կարող ենք միայն ասել, որ մեր ընթացիկ տեսությունները ձախողվում են այնտեղ։ Եվ երբ ձեր տեսությունները ձախողվում են, դուք չունեք իմացություն։ Բայց սա նշանակում է, որ մենք երբեք չենք իմանա։ Ոչ անպայման։ Կարող է լինել, որ ապագայում մենք կստեղծենք քվանտային գրավիտացիայի տեսություն, որը կաշխատի։ Կարող է լինել, որ այդ տեսությունը կտա մեզ նոր պատկերացումներ սինգուլյարության մասին։ Կարող է լինել, որ այն կցույց տա, որ սինգուլյարությունը ոչ թե անվերջորեն փոքր կետ է, այլ ինչ-որ ավելի բարդ եւ հետաքրքիր։ Կարող է լինել, որ այն կբացահայտի նոր ֆիզիկա, նոր երևույթներ, նոր օրենքներ, որոնք մենք դեռ չենք երևակայել։ Բայց նույնիսկ եթե մենք հասնենք այդ հասկացողության, մենք դեռ չենք կարող դիտել սինգուլյարությունը։ Մենք դեռ չենք կարող փորձարկել մեր տեսությունները ուղղակիորեն։ Մենք դեռ կխարսխվենք անուղղակի մեթոդների վրա եւ մաթեմատիկական հետևողականության վրա։ Ինչ է սա նշանակում գործնականում։ Դա նշանակում է, որ սև խոռոչի սինգուլյարությունը կարող է մնալ հավերժորեն տեսական։ Կարող է լինել, որ մենք երբեք չունենանք որոշակի փորձարկված գիտելիք այն մասին, թե ինչ կա այնտեղ։ Մենք կարող ենք ունենալ տեսություններ, կանխատեսումներ, ենթադրություններ, բայց մենք երբեք չենք կարող ասել վստահությամբ. այս է, ինչ կա սև խոռոչի սինգուլյարության մեջ։ Կմնա անորոշություն, կասկած, հնարավորություններ։ Եվ հավանաբար, սա ամենալավ բանն, որը մենք կարող ենք հույսով լինել։ Վստահությունը, որ մենք հարցնում ենք ճիշտ հարցերը, նույնիսկ եթե մենք երբեք չստանանք ամբողջական պատասխաններ։ Արդյոք դուք տեսնում եք խորը իրոնիան։ Սև խոռոչները ամենաուժեղ օբյեկտներն են տիեզերքում։
Դրանք կարող են կուլ տալ աստղերը, կործանել գալակտիկաները, ձգել տարածությունն ու ժամանակը այնպիսի աղավաղման մեջ, որ մեր մտքերը դժվարությամբ են հասկանում։ Բայց դա հենց այս հզորությունն է, որը դարձնում է նրանց անմատչելի։ Դա հենց նրանց ծայրահեղությունն է, որը պաշտպանում է նրանց գաղտնիքները մեզանից։ Բնությունը օգտագործում է ուժը որպես վարագույր։ Ինչքան ուժեղ է օբյեկտը, այնքան բարձր է պատը, որը մենք չենք կարող բարձրանալ։ Եվ սև խոռոչները ամենաբարձր պատերն են բոլորի միջև։ Սա մեզ բերում է փիլիսոփայական հարցի մոտ. արդյոք բնությունը դիտավորյալ թաքցնում է գաղտնիքներ մեզանից։ Իհարկե, բնությունը չունի դիտավորություն կամ գիտակցություն այն իմաստով, ինչպես որ մենք ունենք։ Բայց կարծես բնության օրենքները կառուցված են այնպես, որ որոշ տեղեկություններ մնում են անմատչելի։ Իրադարձությունների հորիզոնը կատարյալ միակողմանի թաղանթ է։ Անորոշության սկզբունքը սահմանափակում է, թե ինչ կարող ենք իմանալ միաժամանակ։ Լույսի արագության սահմանը սահմանափակում է, թե որքան արագ կարող ենք ճանապարհորդել եւ հաղորդակցվել։ Եվ սինգուլյարությունը, այս տարածքը, որտեղ մեր ֆիզիկան փլուզվում է, կարծես պահպանվում է արտաքին դիտորդներից։ Արդյոք սա պատահականություն է։ Թե կա խորը պատճառ, թե ինչու բնությունը կառուցված է այդպես։ Որոշ ֆիզիկոսներ կարծում են, որ կա։ Նրանք պնդում են, որ տեղեկատվության պահպանումը եւ հետամուտությունը պահանջում են, որ որոշ տարածքներ անմատչելի մնան։ Եթե մենք կարող էինք դիտել սինգուլյարությունը, կարող էինք տեսնել տեղեկատվություն, որը չի կարող գոյություն ունենալ, պատճառականություն, որը չի կարող աշխատել։ Այսպիսով, բնությունը պաշտպանում է հետևողականությունը թաքցնելով սինգուլյարությունը։ Սա կոչվում է տիեզերական գրաքննության ենթադրություն։ Բնության օրենքները երբեք չեն թույլ տալիս, որ սինգուլյարությունը դառնա տեսանելի արտաքին դիտորդների համար։ Բայց սա ընդամենը ենթադրություն է։ Մենք չունենք ապացույց այն բանի համար, որ տիեզերական գրաքննությունը միշտ պահպանվում է։ Մենք չգիտենք, թե արդյոք հնարավոր է ստեղծել մերկ սինգուլյարություն առանց իրադարձությունների հորիզոնի։ Մենք չգիտենք, թե արդյոք կան պայմաններ, որոնցում սինգուլյարությունը կարող է դիտվել։ Եթե այդպիսի բան հնարավոր է, ապա մենք կարող ենք սկզբունքորեն դիտել, թե ինչ է տեղի ունենում այնտեղ։ Բայց մինչ այժմ բոլոր հայտնի սինգուլյարությունները թաքցված են իրադարձությունների հորիզոններում։ Բնությունը կարծես խնամքով է պաշտպանում իր ամենախորը գաղտնիքները։ Եվ հիմա եկեք փորձենք մոտենալ այս հարցին այլ անկյունից։ Ինչ կլիներ, եթե սինգուլյարությունը իրականում դուռ լիներ դեպի ինչ-որ այլ տեղ։ Սա կարծես ֆանտաստիկ գաղափար է, բայց ֆիզիկայի մեջ այն ունի օրինական տեղ։ Այնշտայնի եւ Ռոզենի տեսությունը, որը ծնվել է 1335 թվականին, առաջարկեց, որ սև խոռոչը կարող է կապակցված լինել սպիտակ խոռոչի հետ, հիպոթետիկ օբյեկտի, որը արտանետում է նյութ եւ էներգիա։ Միացումը կոչվում է Այնշտայն-Ռոզենի կապուրդ կամ թուրմխորշ։ Տեսականորեն դուք կարող եք մտնել սև խոռոչի մեջ, անցնել թուրմխորշով եւ ելք գտնել տիեզերքի այլ տարածքում, կամ նույնիսկ ամբողջությամբ տարբեր տիեզերքում։ Բայց կա խնդիր։ Մաթեմատիկան ցույց է տալիս, որ այդպիսի թուրմխորշերը ակնթարթորեն փլուզվելու են, դրանք անկայուն են։ Երբ ինչ-որ բան փորձում է անցնել դրանցով, կապուրդը փակվում է այնքան արագ, որ նույնիսկ լույսը չի կարող անցնել։ Միակ եղանակը պահել թուրմխորշը բաց է օգտագործել։ Էկզոտիկ նյութ։ Նյութ, որը ունի բացասական էներգիայի խտություն։ Բայց այդպիսի նյութ երբեք չի դիտվել բնության մեջ։ Մենք չգիտենք, թե արդյոք այն ընդհանրապես գոյություն ունի։ Քվանտային մեխանիկան թույլ է տալիս բացասական էներգիայի փոքր տատանումներ, բայց ոչ բավարար մեծ եւ կայուն, որպիսի բաց պահեն թուրմխորշ։ Այսպիսով, թեև թուրմխորշերը հնարավոր են տեսականորեն, նրանք ամենայն հավանականությամբ չեն գործում գործնականում։ Բայց դա չի դադարեցնում ֆիզիկոսներին ուսումնասիրելուց։ Ինչու՞։ Որովհետև թուրմխորշերը կապված են շատ խորը հարցերի հետ, տարածության եւ ժամանակի բնույթի մասին։ Եթե տարածությունը կարող է կոլություն ստեղծել, որը կապում է երկու հեռավոր կետերը, ապա ինչ է դա նշանակում մեր հասկացողության համար տարածության մասին։ Արդյոք տարածություն իրականում ճկունն է այդ չափով։ Արդյոք այն կարող է ոչ միայն կոր ստեղծել, այլ նաև հնարավոր է, որ ամբողջ ճանապարհակցությունները առաջացնել՝ թուրմխորշեր, ժամանակային ճեղքեր, փոխակերպված տարածություններ։ Այստեղ մենք հանդիպում ենք տարածության եւ ժամանակի բնույթի խորագույն հարցերին։ Մեր ամենօրյա փորձը մեզ ասում է, որ տարածությունը կայուն է։ Դուք չեք կարող մտնել մեկ սենյակի մեջ եւ ելնել 10,000 կիլոմետր հեռու։ Բայց ֆիզիկան մեզ ասում է, որ տարածությունը ճկուն է։ Այն կարող է կորվել, ձգվել, կծկվել գրավիտացիայի ազդեցության տակ։ Եվ եթե այն կարող է այդպես շեղվել, ապա հավանաբար այն կարող է նաև ստեղծել տարածության կարճատեսություններ։
Սա ոչ թե գիտական ֆանտաստիկայի երազ է, սա ուղղակիորեն հետևում է Այնշտայնի տեսություններից։ Բայց նույնիսկ եթե թուրմ խորշերը չեն գործում, սև խորոչները դեռ կարող են կապակցված լինել տարածության այլ տարածքների հետ տարօրինակ ձևերով։ 1212 թվականին Խուան Մալդասենան և Լեոնարդ Սասկինդը առաջարկեցին, որ քվանտային խճճումը և հանելու կապեր կարող են լինել նույն բանը։ Այլ կերպ ասած, երբ երկու մաստիկներ քվանտային կերպով խճճված են, նրանք կարող են կապակցված լինել փոքրիկ թուրմ խորշով։ Սա կոչվում է ER հավասար EPR ենթադրություն։ ER-ը նշանակում է Այնշտայն-Ռոզեն թուրմ խորշեր, իսկ EPR-ը նշանակում է Այնշտայն-Պոդոլսկի-Ռոզեն քվանտային խճճում։ Եթե սա ճիշտ է, ապա տարածության կառուցվածքն իրականում փոքրիկ թուրմ խորշերի համակարգ է, որոնք կապակցում են բոլոր մաստիկները տիեզերքում։ Այս գաղափարը խորապես խանգարող է։ Այն նշանակում է, որ տարածությունն իրականում մանկական ապացույցը չէ, որպես առանձին օբյեկտ, որը պարունակում է մասնիկներ։ Այլ տարածությունն ինքնին ծագում է քվանտային խճճումից մաստիկների միջև։ Տարածությունը մաստիկների հարաբերությունների ցանցումների ցանց է, ոչ թե ինչ-որ բան, որը գոյություն ունի նրանցից անկախ։ Սա կոչվում է տարածության առաջացում, կամ այն, որ տարածությունը պարզապես հիմքը չէ։ Եվ եթե սա ճիշտ է, ապա սինգուլյարության մեջ, որտեղ քվանտային խճճումը դառնում է ծայրահեղ, տարածության ինքնին կառուցվածքը կարող է քայքայվել եւ վերակառուցվել տարօրինակ, անհայտ ձևերով։ Արդյոք դուք տեսնում եք, թե որքան խոր են գնում։ Մենք սկսեցինք հարցով, ինչ կա սև խորոչի ներսում, բայց այժմ մենք հարցնում ենք ավելի հիմնարար հարցեր՝ տարածության եւ ժամանակի բնույթի մասին։ Մենք հարցնում ենք, թե արդյոք տարածությունը հիմնարար է, թե առաջացած։ Արդյոք ժամանակն իրական հոսք է, թե միայն մեր ընկալման աղավաղում։ Արդյոք իրականությունը, որը մենք դիտում ենք, իրականում հիմնված է ավելի խորը իրականության վրա, քվանտային մակարդակի վրա, որը մենք ուղղակիորեն չենք դիտում։ Եվ սև խորոչի սինգուլյարությունը, տարածք, որտեղ այդ խորը իրականությունը բացահայտվում է, հավանաբար տեղ է, որտեղ մենք կարող ենք սովորել ամենաշատը։ Բայց կրկին, մենք հանդիպում ենք նույն խնդրին։ Մենք չենք կարող դիտել սինգուլյարությունը։ Մենք չենք կարող փորձարկել մեր տեսությունները այնտեղ։ Մենք կարող ենք միայն ենթադրել եւ հույս ունենալ, որ անուղղակի ապացույցները կուղղորդեն մեզ դեպի ճշմարտությունը։ Սա անվերջ հիասթափեցնող է։ Մենք ունենք հարցեր, որոնք գիտականորեն իմաստալից են։ Մենք ունենք տեսություններ, որոնք մաթեմատիկորեն հետևողական են, բայց մենք չունենք միջոց փորձարկելու դրանք այն տարածքում, որտեղ դրանք ամենակարևոր են։ Սա կարծես խաղալ քառակուսի այգի միջով կույր արագությամբ։ Դուք գիտեք, որ ինչ-որ բան կա այնտեղ, բայց դուք երբեք չեք կարող տեսնել այն։ Եվ այս մեզ բերում է ավելի խորը փիլիսոփայական հարցի մոտ. ինչ է իմանալը նշանակում։ Ցանկությունը դիտել ինչ-որ բան ուղղակիորեն միակ ճանապարհը իմանալու համար։ Թե մենք կարող ենք իմանալ բաներ անուղղակիորեն տրամաբանությամբ, մաթեմատիկայով, տեսություններով, որոնք աշխատում են այլ տարածքներում։ Տարբեր փիլիսոփաներ տարբեր պատասխաններ կտան այս հարցին։ Էմպիրիստները, ովքեր հավատում են, որ գիտելիքները գալիս են փորձից, կասեին, որ մենք չենք կարող իրոք իմանալ այն մասին, ինչ մենք չենք դիտել։ Ռացիոնալիստները, ովքեր հավատում են, որ պատճառը կարող է բացահայտել ճշմարտությունները, կասեին, որ մաթեմատիկան եւ տրամաբանությունը բավարար են։ Ֆիզիկոսները ընդհանրապես գտնվում են ինչ-որ տեղ միջև։ Նրանք հավատում են փորձարարական դիտարկումների կարևորությանը, բայց նրանք նաև հավատում են տեսական պատճառաբանության ուժին։ Նրանք օգտագործում են մաթեմատիկա կանխատեսելու բաներ, որոնք դեռ չեն դիտվել, եւ ապա փնտրում են փորձարարական ապացույցներ։ Այս մոտեցումը աշխատել է հիանալի։ Հիգսի բոզոնը կանխատեսվել էր տասնամյակներ առաջ մաթեմատիկորեն եւ միայն հետո հաստատվեց փորձով։ Գրավիտացիոն ալիքները կանխատեսվել էին 100 տարի առաջ Այնշտայնի կողմից եւ միայն 1216 թվականին դիտվեցին։ Այսպիսով, ֆիզիկոսներն ունեն լավ պատճառ վստահելու տեսական կանխատեսումներին, նույնիսկ երբ դրանք դեռ չեն հաստատվել փորձով։ Բայց սև խորոչի սինգուլյարությունը տարբեր է։ Այն ոչ թե ինչ-որ բան է, որը մենք դեռ չենք դիտել, բայց հնարավոր է դիտել ապագայում։ Այն ինչ-որ բան է, որը մենք սկզբունքորեն չենք կարող դիտել։ Ոչ մի տեխնոլոգիա, որքան էլ զարգացած, չի թույլ տա մեզ տեսնել սինգուլյարությունը եւ վերադառնալ պատմելու։ Այսպիսով, մենք երբեք չենք կարող ունենալ ուղղակի փորձարարական ապացույց։ Մենք կարող ենք միայն հույս դնել անուղղակի ապացույցների վրա, օրինակ Հոքինգի ճառագայթման դիտարկումը կամ գրավիտացիոն ալիքների դիտարկումը սև խորոչների միաձուլումներից։ Սա դարձնում է սինգուլյարությունը գիտության սահմանագծի վրա, այնտեղ, որտեղ գիտությունը սկսում է նման լինել փիլիսոփայության։ Եվ հավանաբար, սա լավ բան է։ Հավանաբար, գիտությունը պետք է ունենա սահմաններ։ Հավանաբար, չպետք է լինի ամեն ինչ բացահայտելի։
Եթե մենք կարող էինք իմանալ ամեն ինչ, եթե տիեզերքը լիովին թափանցիկ էր մեզ համար, ապա հավանաբար կորցնեինք մի բան արժեքավոր։ Խորհրդավորությունը, հիանանքը, զարմանքը, սրանք կարևոր են մարդկային փորձի համար։ Դրանք մեզ պահում են փնտրող, հարցնող, հետաքրքիր։ Եվ սև խոռոչի սինգուլյարությունը այդ տարածքը բացարձակ խորհուրդ է այդ վերջնական անհայտության համար։ Այն մեզ հիշեցնում է, որ որքան էլ սովորենք, որքան էլ հասկանանք, միշտ կլինի ավելին։ Միշտ կլինի ինչ-որ բան, որը մնում է անհայտ։ Բայց եկեք խոսենք նաև պրակտիկ կողմի մասին։ Ինչ կլիներ, եթե դուք իսկապես ընկնեիք սև խոռոչի մեջ։ Ինչ կապրեիք։ Պատասխանը կախված է սև խոռոչի չափից։ Փոքր սև խոռոչների համար, այնպիսիք, որոնք ունեն մի քանի արևային զանգվածներ, սպագետիֆիկացիան կսկսվի դեռ հեռու հորիզոնից։ Ձեր մարմինը կձգվի եւ կկոտրվի դեռ նախքան հասնեիք իրադարձությունների հորիզոնին։ Դուք չէիք ապրի, որպեսզի տեսնեիք, թե ինչ է ներսում։ Բայց հսկա սև խոռոչների համար, այնպիսիք, որոնք ունեն միլիոնավոր կամ միլիարդավոր արևային զանգվածներ, հորիզոնը այնքան մեծ է, որ գրավիտացիոն տարբերությունը ձեր մարմնի երկարությամբ շատ փոքր է։ Դուք կարող էիք անցնել հորիզոնը առանց ցավի զգալու։ Առայժմ, երբ դուք անցնում եք հորիզոնը, դուք չէիք նկատի որևէ ակնթարթային փոփոխություն։ Տարածությունը նույնն է կերևար, լույսը նույնն կլիներ, բայց փոփոխություն կլիներ տեղի ունեցել։ Դուք այլևս չէիք կարող դադարեցնել ձեր շարժումը դեպի ներս։ Չկա շարժիչ, որը բավականաչափ հզոր է, որպեսզի հետ մղեք դուք դուրս։ Նույնիսկ լույսը, որը ճանապարհորդում է ամենաարագ արագությամբ տիեզերքում, չի կարող փախչել։ Սինգուլյարությունը գտնվում է ձեր ապագայում, եւ դուք անխուսափելիորեն շարժվում եք դեպի այն, ինչպես որ դուք անխուսափելիորեն շարժվում եք դեպի վաղը։ Ինչքան ժամանակ կունենաք։ Սա կախված է սև խոռոչի զանգվածից։ Փոքր սև խոռոչների համամար միայն միլիվայրկյաններ կամ մի քանի վայրկյաններ։ Հսկա սև խոռոչների համար կարող է լինել ժամեր կամ նույնիսկ օրեր, բայց անկախ նրանից վերջը նույնն է։ Դուք հասնում եք սինգուլյարությանը, եւ այնտեղ մենք չգիտենք։ Մեր ֆիզիկան դադարում է աշխատել, մեր տեսությունները անիմաստ են դառնում։ Այն մասին, թե ինչ կապրեիք վերջին պահերին, մենք կարող ենք միայն ենթադրություններ անել։ Որոշ ֆիզիկոսներ կարծում են, որ քվանտային էֆեկտները կարող են կանխել անվերջ կոլապսը։ Կարող է լինել կվանտային թռիչք։ Ձեր մասնիկները քայքայվում են, բայց ենթատոմային մակարդակում նրանք դեռ գոյություն ունեն ինչ-որ ձևով։ Կարող է լինել, որ տարածություն իր կոր է պրծնում, եւ դուք հայտնվում եք ուրիշ տարածքում։ Կարող է լինել, որ ժամանակը կորճում է, եւ դուք հայտնվում եք պահի մեջ, որը տարածվում է հավերժորեն։ Կարող է լինել, որ դուք միաձուլվում եք սինգուլյարության հետ եւ դառնում եք դրա մասը։ Ձեր ինֆորմացիան գաղտնաբարված է քվանտային հարմոնների մեջ։ Կամ կարող է լինել, որ դուք պարզապես դադարում եք գոյություն ունենալ, ոչ միայն որպես մարմին, այլ նաև որպես ինֆորմացիա, որպես նախադրյալներ, որպես ինչ-որ բան, որը երբևիցե եղել է։ Սա սարսափելի է, բայց սա նաև հետաքրքիր է։ Քանի որ այն մեզ պատմում է, որ իրականությունն ունի էջեր, որոնք մենք չենք հասկանում, որ տիեզերքը ավելի տարօրինակ է, քան մեր ֆանտազիաները, որ բնությունը պահում է գաղտնիքներ, որոնք կարող են հավիտյանս անմատչելի մնալ։ Եվ հավանաբար դա է, ինչը դարձնում է տիեզերքը հիասքանչ։ Ոչ թե այն, ինչ մենք գիտենք, այլ այն, ինչ մենք չգիտենք։ Ոչ թե պատասխանները, այլ հարցերը։ Ոչ թե հաստատությունները, այլ խորհուրդները։ Արդյոք դուք պատրաստ եք ընդունել այս անորոշությունը։ Արդյոք դուք պատրաստ եք ապրել աշխարհում, որտեղ ոչ ամեն ինչ կարող է բացահայտվել, որտեղ որոշ հարցեր կարող են մնալ հավիտյան անպատասխան, որտեղ իրականությունն ունի սահմաններ, որոնք մենք չենք կարող անցնել։ Սա դժվար է մարդկային մտքի համար։ Մենք սիրում ենք պատասխաններ, մենք սիրում ենք բացատրություններ, մենք սիրում ենք հասկանալ։ Բայց հավանաբար մեծացումը որպես տեսակ պահանջում է, որ մենք սովորենք ապրել հարցերի հետ, ոչ թե պատասխանների, որ մենք սովորենք գնահատել խորհուրդը, ոչ թե վախենալ այդ անորոշությունից։ Եվ սև խոռոչի սինգուլյարությունը կատարյալ խորհրդանիշ է այդ անորոշության համար։ Այն տարածք է, որը գոյություն ունի, բայց դրան հասանելի չէ։ Տարածք, որը ազդում է մեր տիեզերքի վրա, բայց մենք երբեք չենք կարող տեսնել։ Տարածք, որը ենթադրում է հարցեր, բայց երբեք չի տալիս պատասխաններ։ Եվ հավանաբար դա է, ինչ որ մեզ պահում է մարդ։ Հարցնելու կարողությունը, փնտրելու ցանկությունը, ընդունելու խրախուսությունը, սությունը, որ մենք երբեք չենք ունենա բոլոր պատասխանները։ Սա է, ինչը մեզ դարձնում է հետազոտողներ, մտածողներ, երազող։ Եվ այժմ եկեք խոսենք մի բանի մասին, որի մասին գիտնականները հազվադեպ են խոսում հանրային։ Ապահինները, փորձերը, որոնք ձախողվեցին, տեսությունները, որոնք չաշխատեցին, տվյալները, որոնք հակասում են մեր ընդունված պատկերացումներին։ Քանի որ իրականությունը նա է, որ գիտությունը կարգավորված չէ։
Այն լի է մերժված փորձերով, սխալ կանխատեսումներով, տեսություններով, որոնք թվում էին հիանալի բնույթը բոլորովին հակասեցին։ Եվ սև խոռոչների դեպքում խոսելիքը շատ է։ Օրինակ, 1988 թվականին Սթիվեն Հոքինգը եւ Քիփ Թորնը պատրաստեցին խելագար հանգամանք։ Հոքինգը պաշտոնապես հաղթեց, որ սև խոռոչները չեն գոյություն ունենում։ Թորնը պաշտոնապես հաղթեց, որ գոյություն ունեն։ Ով էր ճիշտ։ Թվում էր, որ Թորնը։ Բայց խնդիրը ավելի բարդ էր։ Խնդիրն այն էր, թե ինչ էր նշանակում սև խոռոչ։ Եթե դուք նշանակում եք օբյեկտ, որը լույսը չի կարող փախչել, ապա այո, դրանք գոյություն ունեն։ Բայց եթե դուք նշանակում եք օբյեկտ, որը ունի իրադարձությունների հորիզոն, որտեղ ինֆորմացիան հավերժորեն կորչում է, ապա խնդիրը բարդ է, որովհետև Հոքինգի ճառագայթումը նշանակում է, որ սև խոռոչները գոչանում են։ Եվ երբ նրանք գոչանում են, ինչ է տեղի ունենում ինֆորմացիայի հետ։ 1204 թվականին Հոքինգը կատարեց նշանակալի հայտարարություն։ Նա ասաց, որ սխալվել է տեղեկատվական պարադոքսի վերաբերյալ։ Նա ընդունեց, որ ինֆորմացիան չի կորչում սև խոռոչում, այլ պահպանվում է ինչ-որ կերպ։ Բայց ինչպես։ Այս հարցը դեռ լուծված չէ։ Որոշ տեսություններ առաջարկում են, որ ինֆորմացիան գաղտնաբարված է Հոքինգի ճառագայթման մեջ։ Ուրիշներ առաջարկում են, որ այն պահպանվում է հորիզոնի վրա որպես հոլոգրամ։ Եվ ուրիշներ առաջարկում են ավելի էկզոտիկ հնարավորություններ՝ թուրմ խորշեր դեպի զուգահեռ տիեզերքներ, ժամանակային օղակներ, քվանտային թյունելներ դեպի անհայտ տարածություններ։ Բայց կա մի բան, որի մասին գիտնականները հազվադեպ են խոսում հանրությանը։ 1217 թվականին Ժնևայի համալսարանի թիմը փորձեց վերարտադրել Փրինսթոնի արդյունքները սև խոռոչների եւ նեյրոնային ցանցերի նմանության վերաբերյալ։ Նրանք լիովին ձախողվեցին։ Նրանց համակարգիչները չկարողացան գտնել կապը, տվյալները չհամապատասխանեցին։ Իսկ ինչու ոչ ոք չի խոսում այդ մասին։ Որովհետև գիտությունը հակված է հրապարակելու հաջողությունները եւ լռելու ձախողությունների մասին։ Բայց ձախողությունները նույնները նույնքան կարևոր են։ Նրանք մեզ ցույց են տալիս, թե որտեղ են մեր տեսությունների սահմանները, որտեղ մեր մոտեցումները անբավարար են, որտեղ մենք պետք է ավելի զգույշ լինենք։ Կամ վերցրեք Հաբլի տելեսկոպի տվյալները։ Երբ գիտնականները չափում են տիեզերքի ընդլայնման արագությունը, օգտագործելով հեռավոր գալակտիկաները, նրանք ստանում են 1 թիվ։ Երբ նրանք չափում են այն օգտագործելով տիեզերական միկրոալիքային ֆոնային ճառագայթումը, նրանք ստանում են տարբեր թիվ։ Երկու չափումները հակասում են միմյանց։ Մեկը սխալ է, բայց ոչ ոք չգիտե որը։ Եվ ոչ ոք չի ուզում ընդունել, որ իրենց մեթոդը սխալ է։ Այսպիսով, գիտական հոդվածներում դուք կկարդաք, կարող է լինել նոր ֆիզիկա, կամ պետք է լինի համակարգային սխալներ։ Բայց ոչ ոք չի ասում, մենք չգիտենք ինչն է սխալ։ Կամ վերցրեք մաթեմատիկական անվերջությունների խնդիրը։ Երբ ֆիզիկոսները հաշվում են քվանտային դաշտերի էներգիան դատարկ տարածությունում, նրանք ստանում են անվերջություն։ Ոչ միայն մեծ թիվ, լիովին անվերջություն։ Սա ակնհայտորեն սխալ է, քանի որ դատարկ տարածությունը չունի անվերջ էներգիա։ Այսպիսով, ֆիզիկոսները օգտագործում են մաթեմատիկական հնարք, կոչվում է վերանորմալացում։ Նրանք ըստ էության հեռացնում են անվերջությունը ձեռքով։ Նրանք ասում են. լավ, այս անվերջությունը իմաստ չունի, այնպես որ մենք պարզապես անտեսում ենք այն։ Եվ հրաշքով սա աշխատում է։ Նրանց հաշվարկները համապատասխանում են փորձարարական արդյունքներին անհավանական ճշգրտությամբ։ Բայց սա ոչ թե բացատրություն է, սա հնարք է։ Մենք չգիտենք, թե ինչու է այն աշխատում, կամ վերցրեք մութ նյութը եւ մութ էներգիան։ Մենք գիտենք, որ ինչ-որ բան կա այնտեղ, քանի որ գալակտիկաները պտտվում են ավելի արագ, քան նրանք պետք է։ Եվ տիեզերքն ընդլայնվում է ավելի արագ, քան այն պետք է։ Բայց մենք չգիտենք, թե ինչ է այդ ինչ-որ բանը։ Մենք անվանում ենք այն մութ, քանի որ այն չի արտանետում լույս։ Բայց սա ավելի շուտ ընդունուտում է, որ մենք չգիտենք ինչ է մութը, քան նրան, որ մենք ճանաչում ենք։ Եվ մենք չգիտենք, թե ինչ է այդ ինչ-որ բանը։ Երբ մարդիկ հարցնում են, հիմա ինչին է սա, հեռանում են փորձարոբրազություններից, եւ մենք չգիտենք, թե որ բան է սա։ Մենք պետք է սպասենք եւ վերլուծենք։ Հիմա մենք պետք է հետաքրքրվենք եւ գիտական գոնե մեծ շեղուկով գնանք ստորում է, որ մենք չգիտենք ինչն է այն։ Մենք անվանում ենք այն նյութ եւ էներգիա, բայց այս տերմինները պարզապես տեղապահեր են անհայտի համար։ Մենք չունենք գաղափար, թե ինչ կազմում է տիեզերքի 9-15%-ը։ Մենք կարող ենք դիտել միայն 5%-ը, մնացածը թաքնված է մեզանից։ Արդյոք սա ձեզ անհանգստացնում է։ Արդյոք ձեզ անհանգստացնում է, որ մեզ անհանգստացնում է, որ մեր լավագույն տեսությունները լիքը անբացատրելի անվերջություններով են, որ մեր չափումները հակասում են միմյանց, որ մենք չգիտենք, թե ինչից է կազմված տիեզերքի մեծ մասը։ Այս պետք է ձեզ անհանգստացնի։
Սա պետք է ձեզ դարձնի ավելի զգույշ, երբ գիտնականները պնդում են, որ գիտեն ինչ-որ բան։ Գիտությունը հզոր գործիք է։ Այն ամենալավ գործիքն է, որը մենք ունենք իրականությունը հասկանալու համար, բայց այն կատարյալ չէ։ Այն լի է անորոշությամբ, սխալներով, անլուծված խնդիրներով։ Եվ գիտնականները լինելով մարդիկ, երբեմն դժվարանում են ընդունել, երբ նրանք չգիտեն ինչ-որ բան։ Եվ սև խոռոչների սինգուլյարության դեպքում անորոշությունը ծայրահեղ է։ Մենք ոչ միայն չգիտենք, թե ինչ է այնտեղ, մենք նույնիսկ չգիտենք, թե արդյոք մենք երբևէ կիմանանք։ Մենք չգիտենք, թե արդյոք հարցն իսկապես իմաստ ունի այնպիսի տեսքով, ինչպես մենք հարցնում ենք։ Հավանաբար խնդիրն այն է, որ մենք օգտագործում ենք սխալ լեզու, սխալ հասկացություններ, սխալ շրջանակ։ Հավանաբար սինգուլյարությունը չէ տարածք սովորական իմաստով։ Հավանաբար այն չէ ժամանակի պահ։ Հավանաբար այն ինչ-որ բան այլ է, ինչ-որ բան, որի համար մենք դեռ չունենք բառեր կամ հասկացություններ։ Պատկերացրեք, որ փորձում եք բացատրել կապույտ գույնը մեկին, ով երբեք չի տեսել գույներ։ Որքան էլ փորձեք, դուք երբեք չեք կարող փոխանցել փորձառությունը։ Դուք կարող եք բացատրել ֆիզիկան, լույսի ալիքի երկարությունը, ֆոտոնների էներգիան, բայց փորձառությունը, ինչպիսին է տեսնել կապույտը, դա հասանելի չէ միայն բառերով։ Եվ եթե այդ մարդը երբեք չունենա տեսողություն, նա երբեք չի ունենա ճանապարհ իմանալու, որ գույները իսկապես գոյություն ունեն։ Սինգուլյարությունը կարող է լինել նման բանի. փորձառություն կամ իրականության տեսակ, որը բացակայում է մեր ընկալման տիրույթից այնքան հիմնարար կերպով, որ մենք չունենք միջոցներ նկարագրելու կամ նույնիսկ պատկերացնելու այն։ Սա խորապես խոնարհեցնող միտք է։ Մենք սիրում ենք մտածել, որ մենք խելացի ենք, որ մեր գիտությունը հզոր է, որ մենք կարող ենք հասկանալ ամեն ինչ, եթե պարզապես բավականաչափ փորձենք։ Բայց հավանաբար կան սահմաններ մեր ինտելեկտի համար։ Ինչպես որ շունը չի կարող հասկանալ քվանտային մեխանիկան, հավանաբար կան բաներ, որոնք մարդու ուղեղը չի կարող հասկանալ։ Մենք սիրում ենք մտածել, որ մենք հատուկ ենք, որ մեր խելքն անսահմանված է, բայց մենք պարզապես եւս մեկ կենդանի տեսակ ենք եւ էվոլյուցիայի արտադրանք։ Մեր ուղեղները եւ էվոլյուցիա են ստացել, օգնելու մեզ գտնել սնունդ, խուսափել գիշատիչներից, վերարտադրվել։ Ոչ թե հասկանալու սև խոռոչների սինգուլյարությունն ուտներն ու քվանտային գրավիտացիան։ Եվ այնուամենայնիվ, մենք փորձում ենք։ Մենք հարցնում ենք այս հարցերը։ Մենք կառուցում ենք տեսություններ։ Մենք կատարում ենք փորձարարություններ։ Մենք ձգտում ենք հասկանալ։ Եվ դա, հավանաբար, մեր ամենահիանալի հատկանիշն է։ Ոչ թե այն, որ մենք կարող ենք հասկանալ ամեն ինչ, այլ այն, որ մենք երբեք չենք դադարում փորձել։ Նույնիսկ երբ բախվում ենք հարցերի, որոնք կարող են սկզբունքորեն անպատասխան լինել, մենք շարունակում ենք հարցնել։ Նույնիսկ երբ բախվում ենք իրականության տարածքների, որոնք կարող են սկզբունքորեն անմատչելի լինել, մենք շարունակում ենք փնտրել։ Սա հավանաբար մեր ամենախորը բնազդը՝ հարցնելու, փնտրելու, հելու, հասկանալու ցանկությունը։ Բայց եկեք վերադառնանք ավելի կոնկրետ հարցի։ Եթե դուք կարող էիք ժամանակ ճանապարհորդել հետ դեպի մեծ պայթյունը կամ առաջ դեպի տիեզերքի մահը, ինչ կտեսնեիք։ Արդյոք այնտեղ նույնպես սինգուլյարություններ կան, տարածքներ, որտեղ մեր ֆիզիկան փլուզվում է։ Պատասխանը հավանաբար այո է։ Մեծ պայթյունը ըստ ընդհանուր հարաբերականության սինգուլյարություն էր։ Պահ, երբ ողջ տիեզերքը սեղմված էր անվերջորեն փոքր կետի մեջ։ Բոլոր զանգվածը, բոլոր էներգիան, բոլոր տարածությունը եւ ժամանակը սեղմված էին անվերջ խտության մեջ։ Եվ ապա ինչ-որ պատճառով այն սկսեց ընդլայնվել։ Բայց ինչու։ Ինչ պատճառեց մեծ պայթյունը։ Ինչ կար նախքան այն։ Կամ արդյոք նախքանը իմաստ ունի, եթե ժամանակն ինքը սկսվեց մեծ պայթյունով։ Այս հարցերը խորապես խանգարող են, եւ մեր ընթացիկ տեսությունները չեն կարող պատասխանել դրանց։ Ընդհանուր հարաբերականությունը ասում է, որ մեծ պայթյունը սինգուլյարություն էր, բայց այն չի կարող նկարագրել, թե ինչ էր տեղի ունենում այդ սինգուլյարության մեջ։ Քվանտային մեխանիկան կարող է կանխարգելել այդ փլուզումը, բայց մենք դեռ չունենք ամբողջական տեսություն քվանտային գրավիտացիայի, որը կարող է համատեղել երկուսը։ Որոշ տեսություններ առաջարկում են, որ մեծ պայթյունը իրականում ոչ թե սկիզբն էր, այլ անցում։ Հավանաբար եղել է նախորդ տիեզերք, որը կոլապսարվեց սև խոռոչի մեջ, եւ ապա այդ սև խոռոչի սինգուլյարությունը ցատկեց եւ դարձավ մեր տիեզերքի մեծ պայթյունը։ Սա կոչվում է մեծ ցատկի տեսություն։ Ուրիշ տեսություններ առաջարկում են, որ մեծ պայթյունը եղել է քվանտային տատանում դատարկ տարածությունում։ Հավանաբար, մեր ողջ տիեզերքը միայն մեկ փոքր քվանտային տատանում է ավելի մեծ մետաթիեզերքում, որտեղ տիեզերքները անընդհատ ծագում են եւ անհետանում են ինչպես փուչիկներ գոլորշու մեջ։ Կամ վերցրեք տիեզերքի մահը։ Եթե տիեզերքն անընդհատ ընդլայնվում է եւ ընդլայնում է, ապընդլայնումը արագանում է, ապա ինչ կլինի վերջում։ Մեկ հնարավորություն է մեծ սառումը կամ ջերմային մահը։ Տիեզերքը շարունակում է ընդլայնվել, բոլոր աստղերը վառվում են,
Բոլոր սև խոռոչները գոչանում են հոքինգի ճառագայթումով, եւ վերջապես ոչինչ չի մնում, բացի անverջ դատարկ սառը տարածությունից։ Մյուս հնարավորությունը մեծ ճզմումն է։ Եթե մութ էներգիան այնքան ուժեղ է դառնում, որ այն սկսում է պատռել ատոմները, մոլեկուլները, նույնիսկ տարածության ինքնին գործվածքը, ապա տիեզերքը կավարտվի կատաստրոֆիկ պատռմամբ, որտեղ ամեն ինչ քայքայվում է անverջ փոքր մասերի։ Կամ երրորդ հնարավորություն՝ մեծ խրթխրթումը։ Եթե տիեզերքն անցնում է որոշակի շեմ, այն կարող է անկայուն դառնալ եւ կոլապսարվել հետ դեպի նոր մեծ պայթյուն։ Այս կստեղծի ցիկլիկ տիեզերք, անverջ ցիկլեր ընդլայնման եւ կոլապսի։ Բայց բոլոր այս սցենարները տեսական են։ Մենք չգիտենք, թե որը կիրագործվի, եթե որևէ մեկը։ Մենք նույնիսկ չգիտենք, թե արդյոք մեր տեսությունները բավականաչափ լավ են կանխատեսելու համար։ Եվ անկախ նրանից, թե ինչ է տեղի ունենալու, այն կտեղի ունենա այնքան հեռավոր ապագայում, 11 միլիարդավոր կամ նույնիսկ 100 միլիարդավոր տարիներից, որ այն կարող է անկապ թվալ մեզ համար հիմա։ Բայց կա փիլիսոփայական կարևորություն այս հարցերում։ Նրանք մեզ հիշեցնում են, որ ամեն ինչ ժամանակավոր է, որ նույնիսկ տիեզերքն ինքը չի հավիտենական, որ ամեն ինչ ունի սկիզբ եւ վերջ։ Մեր արևը կվառվի մոտավորապես 5 միլիարդ տարիներ հետո։ Երկիրը կդառնա անբնակելի ավելի վաղ, հավանաբար 1 միլիարդ տարիներ հետո, երբ արևը դառնում է ավելի տաք։ Մեր գալակտիկան կբախվի Անդրոմեդա գալակտիկայի հետ մոտավորապես 4 միլիարդ տարիներ հետո։ Եվ տիեզերքն ինքը կունենա որոշակի ճակատագիր, թեև մենք դեռ չգիտենք ինչ։ Արդյոք սա ձեզ դարձնում է դեպրեսիվ։ Արդյոք իմաստազրկում է իմանալը, որ ամեն ինչ վերջ կգտնի։ Կարող է լինել, բայց կարող է նաև լինել ազատագրող։ Եթե ամեն ինչ ժամանակավոր է, ապա յուրաքանչյուր պահ արժեքավոր է։ Եթե մեր գոյությունը վերջավոր է, ապա այն, ինչ մենք անում ենք այդ ժամանակով, կարևոր է։ Մենք կարող ենք ընտրել ապրել իմաստով, նպատակով, գնահատանքով, կամ մենք կարող ենք կորցնել մեր ժամանակը անընդհատ մտահոգություններով եւ ավերակոտ կարծիքներով։ Ընտրությունը մերն է։ Եվ սև խոռոչների սինգուլյարությունը, այդ տարածքը բացարձակ փլուզման, մեզ հիշեցնում է այս փլուզման մասին։ Այն մեզ հիշեցնում է, որ նույնիսկ ամենահզոր օբյեկտները տիեզերքում ենթակա են փոփոխությանը։ Սև խոռոչները, որոնք կարող են կուլ տալ աստղերը եւ կործանել գալակտիկաները, ի վերջո գոչանում են հոքինգի ճառագայթումով։ Նույնիսկ սինգուլյարությունը, այդ տարածքը անverջ խտության, վերջապես անհետանում է։ Ոչինչ հավիտենական չէ։ Ամեն ինչ փոխվում է, ամեն ինչ անցնում է։ Եվ դա միաժամանակ եւ սարսափելի եւ գեղեցիկ է։ Այժմ, երբ մենք ուսումնասիրեցինք գիտությունը, փիլիսոփայությունը եւ սահմանները սև խոռոչների սինգուլյարության մասին, եկեք վերադառնանք այնտեղ, որտեղից սկսեցինք, դեպի ձեզ։ Ինչ է այս բոլորը նշանակում ձեզ համար։ Ինչու դուք պետք է հոգաք սև խոռոչի ներսումի մասին, եւ դուք երբեք չեք գնալու այնտեղ։ Ինչու պետք է նշանակություն ունենա, որ սինգուլյարության մասին հարցերը կարող են սկզբունքորեն անպատասխան լինել։ Ահա ինչու։ Քանի որ սև խոռոչի սինգուլյարությունը խորհրդանիշ է ավելի խորը բանի համար։ Այն խորհրդանիշ է մեր սահմանների, մեր գիտելիքների սահմանների, մեր ըմբռնողության սահմանների, մեր գոյության սահմանների։ Այն մեզ հիշեցնում է, որ մենք փոքր ենք, որ տիեզերքը անընդհատ ավելի մեծ է, քան մենք երբևիցե պատկերացել ենք, որ կան խորհուրդներ, որոնք կարող են հավիտյան մնալ խորհուրդներ, եւ որ դա լավ է։ Մենք ապրում ենք դարաշրջանում, որտեղ մենք սիրում ենք մտածել, որ կարող ենք վերահսկել ամեն ինչ։ Մենք ունենք տեխնոլոգիա, որը թույլ է տալիս մեզ հաղորդակցվել ամբողջ աշխարհի հետ ակնթարթորեն։ Մենք կարող ենք ճանապարհորդել օդում։ Մենք կարող ենք բուժել հիվանդություններ, որոնք մեր նախնիների համար մահվան դատավճիռ էին։ Մենք նույնիսկ կարող ենք փոխել մեր գեները։ Մենք հզոր ենք։ Բայց սև խոռոչները մեզ հիշեցնում են մեր սահմանները։ Նրանք մեզ հիշեցնում են, որ բնությունը ավելի հզոր է, քան մենք, որ կան ուժեր տիեզերքում, որոնք մենք չենք կարող վերահսկել, չենք կարող հասկանալ, չենք կարող նույնիսկ դիտել։ Եվ սինգուլյարությունը կենտրոնում այդ անվերահսկելի ուժի խորհրդանիշ է վերջնական անհայտության։ Այն տարածք է, որտեղ բոլոր մեր տեսությունները փլուզվում են, որտեղ բոլոր մեր հավասարումները անիմաստ են դառնում, որտեղ մեր բոլոր գիտելիքները անբավարար են։ Սա խոնարհեցնող է, սա վախեցնող է, բայց սա նաև ազատագրող է։ Քանի որ այն մեզ հիշեցնում է, որ մենք չենք կենտրոնը տիեզերքի, որ մենք չենք ամենակարևորը, որ կա ինչ-որ բան ավելի մեծ, ավելի խորը, ավելի խորհրդավոր, քան մենք։ Եվ հավանաբար դա է, ինչը մեզ դարձնում է մարդ։ Ոչ թե մեր կարողությունը հասկանալ ամեն ինչը, այլ մեր կարողությունը ընդունել, որ մենք չենք կարող հասկանալ ամեն ինչը։ Մեր կարողությունը կանգնել անհայտության եզրին եւ չվախենալ։ Մեր կարողությունը նայել խորհրդի մեջ եւ տեսնել գեղեցկություն։ Սև խոռոչի սինգուլյարությունը ամենավերջնական խորհուրդն է։
Եվ երբ մենք կանգնում ենք նրա առջև, մտքով թե հոգով, մենք ստիպված ենք հանդիպելու մեր սեփական սահմաններին։ Բայց եկեք մտածենք նաև այս մասին. ինչ, եթե սինգուլյարությունը ոչ թե վերջն է, այլ սկիզբը։ Ինչ, եթե այն դուռ է դեպի ինչ-որ նոր բան։ Մենք խոսեցինք թուրմ խորշերի մասին, զուգահեռ տիեզերքների, քվանտային ցատկերի։ Եթե դրանցից որևէ մեկը ճշմարիտ է, ապա սինգուլյարությունը կարող է ոչ թե վերջնական կետը լինել, այլ անցում դեպի ինչ-որ բան այլ։ Հավանաբար ամեն անգամ, երբ ինչ-որ բան ընկնում է սև խոռոչի մեջ, այն վերածնվում է ուրիշ տիեզերքում։ Հավանաբար մեր մեծ պայթյունը եղել է նախորդ տիեզերքի սև խոռոչի սինգուլյարությունը։ Հավանաբար սինգուլյարությունը ծննդավայր է նոր իրականությունների։ Սա գեղեցիկ միտք է։ Սա մեզ տալիս է հույս, որ մահն ու փլուզումը վերջնական չեն, որ նույնիսկ ամենածայրահեղ կործանումը կարող է ծնել ինչ-որ նոր բան, որ տիեզերքն ինքը կարող է լինել անverջ ստեղծագործական, անverջ վերածնվող, անverջ վերափոխվող, բայց սա նաև միայն ենթադրություն է։ Մենք չունենք ապացույցներ։ Մենք չգիտենք, թե արդյոք այդպես է։ Մենք կարող ենք միայն հավատալ, երևակայել, հույսով լինել։ Եվ հավանաբար դա բավարար է։ Հավանաբար հարցերը ավելի կարևոր են, քան պատասխանները։ Հավանաբար խորհրդավորությունը ավելի արժեքավոր է, քան վստահությունը։ Հավանաբար անհայտությունը ունը ավելի գեղեցիկ է, քան գիտելիքը։ Սև խոռոչի սինգուլյարությունը մեզ սովորեցնում է ապրել հարցերի հետ, ապրել անորոշությունների հետ, ապրել խորհուրդների հետ եւ գտնել խաղաղություն, նույնիսկ հիանալի այդ անգիտության մեջ։ Դուք տեսաք երկար ճանապարհ։ Մենք սկսեցինք հարցով. ինչ կա սև խոռոչի ներսում։ Մենք բացահայտեցինք, որ պատասխանը ոչ թե պարզ փաստ է, այլ բարդ քննարկում ֆիզիկայի, մաթեմատիկայի, փիլիսոփայության եւ մարդկային սահմանների մասին։ Մենք սովորեցինք, որ մեր տեսությունները փլուզվում են սինգուլյարության մեջ։ Մենք սովորեցինք, որ ինֆորմացիան կարող է կորչել կամ չկորչել, կախված նրանից, թե որ տեսությանը հավատաք։ Մենք սովորեցինք, որ իրադարձությունների հորիզոնը միակողմանի սահման է, որը մենք երբեք չենք կարող անցնել եւ վերադառնալ։ Մենք սովորեցինք, որ քվանտային գրավիտացիան հավանաբար բանալին է, բայց մենք դեռ չունենք այդ տեսությունը։ Եվ մենք սովորեցինք, որ սա լավ է, որ չգիտելը մաս է մարդկային փորձից, որ խորհրդավորությունը եւ հիանանքը պահպանում են մեզ ողջ, որ սահմանները, ինչպես ֆիզիկական, այնպես էլ ինտելեկտուալ մաս են բնության կառուցվածքի, եւ որ սև խոռոչի սինգուլյարությունը, այդ տարածքը բացարձակ անհայտության, կատարյալ խորհրդանիշ է այդ վերջնական խորհրդի համար։ Այսպիսով, հաջորդ անգամ, երբ դուք նայում եք գիշերային երկնքին, հիշեք սա. այնտեղ, ինչ-որտեղ, շատ հեռու կա սև խոռոչ, եւ դրա կենտրոնում կա սինգուլյարություն, տարածք, որտեղ տարածությունն ու ժամանակը կոտրվում են, որտեղ ֆիզիկան դադարում է աշխատել, որտեղ իրականություն ինքը դառնում է ինչ-որ այլ բան։ Այն տարածք է, որը դուք երբեք չեք կարող այցելել, երբեք չեք կարող դիտել, երբեք չեք կարող հասկանալ, բայց այն կա։ Եվ դրա գոյությունը մեզ ինչ-որ բան պատմում է տիեզերքի մասին, իրականության մասին, մեր սեփական սահմանների մասին։ Արդյոք դա ձեզ դարձնում է փոքր եւ անկարևոր։ Կարող է լինել, բայց դա նաև կարող է ձեզ դարձնել մաս ինչ-որ ավելի մեծի։ Քանի որ դուք ձեր մտքերով, ձեր հարցերով, ձեր հետաքրքրությամբ կապակցված եք այդ տիեզերական պատմությանը, դուք կախված եք աստղերի փոշուց։ Յուրաքանչյուր ատոմ ձեր մարմնում ստեղծվել է աստղի կորիզում կամ սուպերնովայի պայթյունում։ Դուք շատ իրական իմաստով տիեզերքն եք, արթնացած, գիտակցող, հարցնող իր սեփական մասին։ Եվ երբ դուք հարցնում եք, ինչ կա սև խոռոչի ներսում, դուք հարցնում եք տիեզերքը իր սեփական ամենախորը գաղտնիքների մասին։ Դուք տիեզերքն եք, փորձում հասկանալ իրեն։ Եվ նույնիսկ եթե պատասխանը սկզբունքորեն անմատչելի է, հարցնելու գործողությունն իր իսկ արժեքն ունի։ Քանի որ այն ցույց է տալիս, որ մենք ավելին ենք, քան միայն նյութ։ Մենք հետաքրքրություն ենք, մենք գիտակցություն ենք, մենք տիեզերքի միջոցը, իրեն չափելու, ուսումնասիրելու, հիանալու համար։ Արդյոք մենք երբևէ կիմանանք, թե ինչ կա սև խոռոչի ներսում։ Հավանաբար ոչ։ Արդյոք սա կդադարեցնի մեզ հարցնելուց։ Բացարձակապես ոչ։ Քանի որ հարցնելն է, ինչը մեզ դարձնում է մարդ։ Փնտրելն է, ինչը մեզ տալիս է նպատակ։ Հիանալն է, ինչը մեզ տալիս է ուրախություն։ Եվ սև խոռոչի սինգուլյարությունը, այդ վերջնական խորհրդավորությունը կպահպանի մեզ հարցնելով, փնտրելով, հիանալով հավիտյան։ Այսպիսով գնացեք առաջ։ Շարունակեք նայել վեր։ Շարունակեք հարցնել անհնարին հարցերը։ Քանի որ յուրաքանչյուր անգամ, երբ դուք դա անում եք, տիեզերքը դառնում է մի փոքր ավելի գիտակից իր սեփական մեծության մասին։ Եվ սև խոռոչի սինգուլյարությունը, այդ տարածքը բացարձակ խորհրդի, կշարունակի սպասել այնտեղ, յուրաթիվ շրջապատում գաղտնիքներով, որոնք հավանաբար երբեք չեն բացահայտվի։ Բայց հավանաբար դա է, ինչը պահպանում է տիեզերքը հետաքրքիր։ Դա է, ինչը պահպանում է մեզ մարդ։ Ինչ կա սև խոռոչի ներսում։
Մենք չգիտենք։ Մենք հավանաբար երբեք չենք իմանա։ Բայց հարցը, այդ անսահման գեղեցիկ հարցը, կշարունակի մնալ մեր հետ։ Կշարունակի մեզ մղել առաջ։ Կշարունակի մեզ հիշեցնել, որ տիեզերքը ավելի խոր է, ավելի տարօրինակ է, ավելի հիասքանչ է, քան մենք երբևիցե պատկերացրել ենք։ Եվ որ մենք, փոքր, վերջավոր, խոնար արարածները ունենք հիանալի արտոնությունը մաս լինելու այս անծայրածիր պատմության, մաս լինելու այս տիեզերական հարցման, մաս լինելու խորհրդի, որը երբեք լիովին չի բացահայտվի։ Եվ հավանաբար դա ամենալավ բանն է, որը մենք կարող էինք հույսով լինել։ Բայց սպասեք, մենք դեռ չենք խոսել մի բանի մասին, որը կարող է ամբողջությամբ փոխել մեր հասկացողությունը սև խոռոչների և սինգուլյարությունների մասին։ Հոլոգրաֆիկ սկզբունքը։ Սա ոչ թե գիտական ֆանտաստիկա է, սա լուրջ տեսություն է, որը ծագել է 1970 թվականներին և որը ժամանակակից տեսական ֆիզիկայի ամենահետաքրքիր գաղափարներից մեկն է։ Եվ այն սկսվում է տարօրինակ դիտարկումից սև խոռոչների էնտրոպիայի մասին։ 1972 թվականին Ջեյկոբ Բեքենշտայնը հայտնագործեց, որ սև խոռոչները ունեն էնտրոպիա։ Էնտրոպիան չափ է անկարգության կամ տեղեկատվության, որը պարունակում է համակարգը։ Սա իրենից ներկայացնում էր խնդիր, քանի որ էնտրոպիան սովորաբար կապված է ջերմաստիճանի հետ, եւ մինչ այդ բոլորը կարծում էին, որ սև խոռոչները ունեն զրոյական ջերմաստիճան։ Բայց Բեքենշտայնը ցույց տվեց, որ սև խոռոչի էնտրոպիան համամասնական է իրադարձությունների հորիզոնի մակերեսին, ոչ թե ծավալին։ Սա տարօրինակ էր։ Սովորական օբյեկտների համար էնտրոպիան համամասնական է ծավալին, քանի որ ավելի շատ ծավալ նշանակում է ավելի շատ տեղ մասնիկների համար եւ ավելի շատ տեղեկատվություն։ Բայց սև խոռոչների համար էնտրոպիան համամասնական էր մակերեսին։ Սա կարծես նշանակում էր, որ բոլոր տեղեկատվությունը, որը կարող է պարունակել սև խոռոչը, գրված է իրադարձությունների հորիզոնի վրա, ոչ թե ծավալի ներսում, ինչպես հոլոգրամը։ Հոլոգրամը երկչափ մակերես է, որը պարունակում է եռաչափ պատկերի ողջ տեղեկատվությունը։ Երբ դուք նայում եք հոլոգրամի վրա, դուք տեսնում եք եռաչափ օբյեկտ, բայց ողջ տեղեկատվությունը իրականում գրված է երկչափ մակերեսի վրա։ 1989 թվականին Ժերարդ Հոֆտը առաջին անգամ առաջարկեց, որ սա կարող է լինել ընդհանուր սկզբունք։ Թերևս ամբողջ տիեզերքը նման է հոլոգրամի։ Թերևս բոլոր տեղեկատվությունը մեր եռաչափ տիեզերքի մասին իրականում գրված է երկչափ սահմանի վրա, շատ հեռավոր անցյալում կամ շատ հեռավոր տիեզերական հորիզոնի վրա։ Եվ այն, ինչ մենք ընկալում ենք որպես եռաչափ իրականություն, իրականում այդ երկչափ տեղեկատվության պրոյեկցիան է։ Սա խորապես խանգարող գաղափար է։ Դա նշանակում է, որ ձեր մարմինը, ձեր մտքերը, ձեր փորձառությունները, բոլոր այս եռաչափ բաները, որոնք թվում են այդքան իրական, իրականում կարող են լինել միայն պրոյեկցիաներ ավելի հիմնարար երկչափ իրականության։ Դա նման է ապրելու ֆիլմի ներսում։ Ֆիլմը երկչափ է, բայց երբ այն պրոյեկցիա է արվում էկրանի վրա, այն ստեղծում է եռաչափ իրականության երևակայություն։ Բայց հոլոգրաֆիկ սկզբունքը ոչ միայն փիլիսոփայական սպեկուլյացիա է, այն ունի կոնկրետ մաթեմատիկական ձևակերպումներ։ 1997 թվականին Խուան Մալդասենան հայտնագործեց ճշգրիտ համապատասխանություն երկու տարբեր տեսությունների միջև։ Մի կողմից գրավիտացիան 5-չափ տիեզերքում, մյուս կողմից քվանտային դաշտի տեսություն 4-չափ սահմանի վրա։ Այս երկու տեսությունները մաթեմատիկորեն նույնական էին։ Այն, ինչ հաշվում էիք մեկ տեսությունով, կարող էիք հաշվել մյուսով եւ ստանալ նույն պատասխանը։ Սա կոչվում է AD/KD համապատասխանություն, անտի-դե Սիտեր տարածություն եւ քվանտային դաշտի տեսություն։ Եվ այն առաջին անգամ էր, որ հոլոգրաֆիկ սկզբունքը ստացավ ճշգրիտ մաթեմատիկական ապացույց։ Իհարկե, մեր տիեզերքը չէ անտի-դե Սիտեր տարածություն, այնպես որ այս հատուկ համապատասխանությունը ուղղակիորեն չի կիրառվում մեզ։ Բայց այն ապացուցեց, որ հոլոգրաֆիկ սկզբունքը կարող է աշխատել, որ հնարավոր է ունենալ ամբողջական նկարագրություն գրավիտացիայի, օգտագործելով քվանտային դաշտի տեսություն ավելի ցածր չափսի մեջ։ Ինչ է սա նշանակում սև խոռոչների սինգուլյարության համար։ Դա նշանակում է, որ հավանաբար ամբողջ տեղեկատվությունը սինգուլյարության մասին գրված է իրադարձությունների հորիզոնի վրա։ Դուք չեք պետք անտեսեք հորիզոնը եւ գնալ ներս, որպեսզի իմանաք, թե ինչ է ներսում։ Դուք կարող եք ամեն ինչ իմանալ, ուսումնասիրելով հորիզոնը։ Ներսը եւ դրսը որոշ իմաստով նույն տեղեկատվությունը պարունակում են, միայն կոդավորված տարբեր ձևերով։ Սա առաջ է բերում տեղեկատվական պարադոքսի հնարավոր լուծում։ Եթե բոլոր տեղեկատվությունը, որը ընկնում է սև խոռոչի մեջ, իրականում գրված է հորիզոնի վրա, ապա երբ սև խոռոչը գոչանում է Հոքինգի ճառագայթումով, այդ տեղեկատվությունը կարող է վերադառնալ ճառագայթման մեջ։ Այն երբեք իրականում չէր ներսում, այն միշտ եղել է հորիզոնի վրա։
Եվ երբ հորիզոնը փոքրանում է գոչումով, տեղեկատվությունը աստիճանաբար արտանետվում է դուրս։ Բայց սա առաջ է բերում նոր հարցեր։ Եթե ամբողջ տեղեկատվությունը հորիզոնի վրա է, ինչ է իրականում ներսում։ Արդյոք սինգուլյարությունը իսկապես գոյություն ունի, կամ այն միայն մաթեմատիկական արտեֆակտ է, արդյունք սխալ նկարագրման։ Որոշ ֆիզիկոսներ կարծում են, որ հոլոգրաֆիկ սկզբունքը նշանակում է, որ սինգուլյարությունը իրականում չկա, որ այն միայն երևում է գոյություն ունեցող եռաչափ նկարագրության մեջ, բայց երկչափ հոլոգրաֆիկ նկարագրության մեջ այն լիովին սահուն է։ Պատկերացրեք հին տեսախաղեր։ Երբ դուք նայում էիք էկրանին, դուք տեսնում էիք եռաչափ աշխարհ, բայց իրականում ամբողջ խաղը գրված էր որպես թվեր համակարգչի հիշողության մեջ։ Եռաչափ աշխարհը միայն պրոյեկցիա էր այդ թվերի, եւ երբեմն եռաչափ պրոյեկցիայում կային սխալներ, տեղեր, որտեղ խաղի ինժեներությունը ձախողվում էր, եւ դուք կտեսնեիք անհավանական բաներ։ Բայց ելակետային թվերի մեջ ոչինչ սխալ չկար։ Սխալը միայն եռաչափ պրոյեկցիայում էր։ Սինգուլյարությունը կարող է լինել նման սխալ։ Մեր եռաչափ նկարագրությունը տալիս է անվերջություններ եւ փլուզված մաթեմատիկա։ Բայց հիմքում ընկած երկչափ հոլոգրաֆիկ նկարագրությունը կարող է լիովին սահուն եւ սահմանված լինել։ Սինգուլյարությունը կարող է լինել միայն մեր ներկայացման խնդիր, ոչ թե իրական ֆիզիկական բան։ Բայց սա դեռ միայն ենթադրություն է։ Հոլոգրաֆիկ սկզբունքը աշխատում է որոշակի տեսական մոդելների մեջ, բայց մենք դեռ չգիտենք, թե ինչպես կիրառել այն իրական սև խոռոչների եւ իրական տիեզերքի համար։ Մենք դեռ չունենք ամբողջական հոլոգրաֆիկ նկարագրություն քվանտային գրավիտացիայի։ Մենք ունենք մասեր, կտորներ, հուշումներ, որ այն պետք է աշխատի, բայց ամբողջական պատկերը դեռ բացակայում է։ Եվ սա մեզ բերում է ավելի խորը փիլիսոփայական հարցի մոտ. ինչ է իրական։ Եթե հոլոգրաֆիկ սկզբունքը ճշմարիտ է, արդյոք եռաչափ տիեզերքը, որը մենք փորձում ենք, ավելի քիչ իրական է, քան երկչափ հոլոգրամը, որը մենք չենք փորձում։ Կամ արդյոք երկուսն էլ հավասարապես իրական են, պարզապես տարբեր նկարագրություններ նույն ֆիզիկական իրականության։ Ֆիզիկոսները հակված են ասելու, որ երկուսն էլ հավասարապես վավեր են, որ տեսությունը պարզապես մաթեմատիկական գործիք է իրականությունը նկարագրելու համար, եւ եթե երկու տարբեր տեսություններ տալիս են նույն կանխատեսումները, ապա նրանք հավասարապես լավ են։ Բայց սովորական մարդկանց համար սա դժվար է ընդունել։ Մենք սիրում ենք մտածել, որ իրականությունը միակն է, որ կա մեկ ճշմարիտ նկարագրություն ամեն ինչի, որ տիեզերքը կա ինչպես այդ է, անկախ նրանից, թե ինչպես մենք ընտրում ենք նկարագրել այն։ Բայց քվանտային մեխանիկան եւ հոլոգրաֆիկ սկզբունքը ակնծա են տալիս, որ իրականությունը ավելի մափարենտն է, քան մենք կարծում էինք, որ նույն ֆիզիկական իրողությունը կարող է ունենալ բազմաթիվ հավասարապես վավարապես վավեր նկարագրություններ, եւ որ նրանցից որևէ մեկը անվանել իրական իրականությունը կամայական է։ Սա հիշեցնում է հին հնդկական առակը կույր մարդկանց եւ փղի մասին։ Յուրաքանչյուր կույր մարդ շոշափում է փղի տարբեր մասը եւ նկարագրում է, թե ինչ է զգում։ Մեկը շոշափում է դամբանը եւ ասում է. «Փիղը նման է աղյուսակի»։ Մեկ ուրիշը շոշափում է ոտքը եւ ասում է. «Փիղը նման է ծառի»։ Երրորդը շոշափում է պոչը եւ ասում է. «Փիղը նման է պարանի»։ Յուրաքանչյուրը ճիշտ է իր սեփական փորձի մեջ, բայց ոչ ոք չունի ամբողջական պատկերը։ Հավանաբար մեր տարբեր ֆիզիկական տեսությունները նման են։ Ընդհանուր հարաբերականությունը մեկ նկարագրություն է իրականության, հիմնված տարածության եւ ժամանակի կորության վրա։ Քվանտային մեխանիկան այլ նկարագրություն է, հիմնված ալիքների եւ մասնիկների վրա։ Հոլոգրաֆիկ սկզբունքը երրորդ նկարագրություն է, հիմնված տեղեկատվության կոդավորման վրա, մակերևույթների վրա։ Յուրաքանչյուրը գրավում է իրականության մի ասպեկտը, բայց ոչ մեկը չունի ամբողջական պատկերը։ Եվ սև խոռոչի սինգուլյարությունը տեղ է, որտեղ այս տարբեր նկարագրությունները բախվում են եւ հակասում են միմյանց։ Արդյոք մենք երբևէ կունենանք ամբողջական պատկերը։ Արդյոք կլինի վերջնական տեսություն, որը միավորում է ամեն ինչը եւ բացատրում է սինգուլյարությունը։ Հավանաբար ոչ։ Կամ եթե այդպիսի տեսություն գոյություն ունի, այն կարող է այնքան բարդ եւ վերացական լինել, որ մարդկային միտքը դժվարությամբ կհասկանա այն։ Հիշեք, մենք խոսում ենք 35 փորձ 10 մինուս 35 մետր մասշտաբների մասին։ Ժամանակի պահերի, որոնք տևում են մինուս 43 փորձ 10 վայրկյան։ Էներգիաների, որոնք 19 փորձ 10 անգամ ավելի մեծ են, քան մենք երբևէ կարող ենք արտադրել մեր հզորագույն արագացուցիչների մեջ։ Սա տիեզերք է, որը այնքան հեռու է մեր ամենօրյա փորձից, որ մեր ինտուիցիան լիովին անօգուտ է։ Եվ հավանաբար սա լավ բան է։ Եթե սինգուլյարությունը հեշտ էր հասկանալ, եթե այն տեղավորվում էր մեր սովորական հասկացություններին տարածության եւ ժամանակի մասին, ապա այն չէր լինի տիեզերքի ամենախորը գաղտնիքը։ Այն կլիներ միայն եւս մեկ ֆիզիկական երևույթ, որը մենք կարող ենք ուսումնասիրել եւ հասկանալ։ Բայց սինգուլյարությունը ավելին է։
Այն սահման է, որտեղ մեր հասկացությունները փլուզվում են, որտեղ մեր լեզուն անբավարար է, որտեղ մեր մաթեմատիկան տատանվում է։ Եվ դա, հավանաբար, ճիշտն է այն ամենայն մասին, որի համար այն ակնհայտորեն կարևոր է։ Բայց եկեք խոսենք նաև գործնական մասին։ Դուք կարող եք մտածել, լավ, բոլոր այս տեսությունները հետաքրքիր են, բայց ինչու պետք է ինձ հոգալ։ Ինչպես են սև խոռոչները եւ սինգուլյարությունները ազդում իմ կյանքի վրա։ Սա ռացիոնալ հարց է, եւ պատասխանը կարող է ձեզ զարմացնել։ Սկզբում GPS համակարգը, որը դուք օգտագործում եք յուրաքանչյուր օր ձեր հեռախոսում, այն աշխատում է, քանի որ մենք հասկանում ենք ընդհանուր հարաբերականությունը։ Արբանյակները ձեր գլխի վերևում շարժվում են այնքան արագ եւ այնքան բարձր, որ ժամանակը նրանց համար անցնում է մի փոքր տարբեր արագությամբ, քան ձեզ համար։ Եթե մենք չուղենք այդ հարաբերականիստական էֆեկտը, GPS-ը կտեղաձայնի մի քանի կիլոմետր յուրաքանչյուր օր։ Բայց քանի որ մենք հասկանում ենք Այնշտայնի տեսությունները, նույն տեսությունները, որոնք կանխատեսում են սև խոռոչները, մենք կարող ենք ուղղել այդ սխալները եւ GPS-ը աշխատում է կատարյալ։ Կամ վերցրեք բժշկական պատկերավորումը։ MRI սկաներները օգտագործում են քվանտային մեխանիկա, նույն տեսությունությունը, որն անհրաժեշտ է հասկանալու սինգուլյարության մեջ տեղի ունեցողը։ Առանց քվանտային մեխանիկայի մենք չէինք կարող ունենալ MRI, եւ հազարավոր մարդիկ, ովքեր փրկվել են վաղ քաղցկեղի հայտնաբերմամբ, հավանաբար մահացած կլինեին։ Կամ վերցրեք համակարգիչներն ու ինտերնետը։ Դրանք հնարավոր են միայն քանի որ մենք հասկանում ենք քվանտային մեխանիկան եւ կիսահաղորդիչները։ Յուրաքանչյուր միկրոչիպ, յուրաքանչյուր տրանզիստոր ձեր համակարգչում հիմնված է քվանտային էֆեկտների վրա։ Առանց մեր հասկացողության այդ էֆեկտների մենք դեռ կապրենք հաշվիչների եւ տելեգրաֆի դարաշրջանում։ Եվ ապագայում, երբ մենք վերջապես կստեղծենք քվանտային գրավիտացիայի ամբողջական տեսություն, որը բացատրում է սինգուլյարությունները, ով գիտե թե ինչ նոր տեխնոլոգիաներ կդառնան հնարավոր։ Հավանաբար, քվանտային համակարգիչներ, որոնք էքսպոնենցիալ ավելի հզոր են, քան մեր ընթացիկ համակարգիչները։ Հավանաբար, նոր էներգիայի աղբյուրներ, որոնք շահագործում են տարածության քվանտային կառուցվածքը։ Հավանաբար, նույնիսկ նոր միջոցներ հաղորդակցվելու եւ տեղափոխվելու։ Բայց նույնիսկ եթե սև խոռոչների ուսումնասիրությունը երբեք չտա պրակտիկ կիրառություններ, այն դեռ կարևոր է։ Քանի որ գիտությունը ոչ միայն տեխնոլոգիայի մասին է, այն նաև հասկանալու մասին է։ Այն մեր տեղի մասին տիեզերքում։ Այն մասին, թե ովքեր ենք մենք եւ ինչու ենք մենք այստեղ։ Սև խոռոչները եւ սինգուլյարությունները մեզ պատմում են մի բան հիմնարար տիեզերքի բնույթի մասին։ Նրանք մեզ ցույց են տալիս սահմանները իրականության, սահմանները գիտելիքի, սահմանները մեր սեփական հասկացողության։ Եվ սա, հավանաբար, ամենակարևոր դասը, որը մենք կարող ենք սովորել սև խոռոչներից, որ տիեզերքը չի պարտավոր լինել հասկանալի մեզ համար, որ իրականությունը կարող է տարօրինակ, խանգարող, անսպասելի լինել, որ բնությունը շարունակում է զարմացնել մեզ, նույնիսկ երբ մենք կարծում ենք, որ հասկանում ենք ինչպես գործում են բաները։ Սև խոռոչների սինգուլյարությունը վերջնական անակնկալն է։ Տեղ, որտեղ բնությունը ասում է, դուք կարծում եք, որ հասկանում եք իրականությունը, բայց ահա մի բան, որը կոտրում է բոլոր ձեր կանոնները։ Եվ ո՞րն է մեր արձագանքը։ Մենք կարող ենք հիասթափվել, մենք կարող ենք զայրանալ, որ բնությունը թաքցնում է գաղտնիքներ մեզանից, կամ մենք կարող ենք հիանալ։ Մենք կարող ենք գնահատել խորհրդավորությունը։ Մենք կարող ենք տեսնել գեղեցկություն այն փաստում, որ տիեզերքն ավելի մեծ է, քան մեր հասկացողությունը։ Ձեզ համար ո՞րն է։ Արդյոք դուք տեսնում եք սև խոռոչի սինգուլյարությունը որպես հիասթափություն, գիտության ձախողում, թե որպես հրավեր, շարունակել փնտրել, շարունակել հարցնել, շարունակել հիանալ։ Ես ընտրում եմ երկրորդը։ Ես ընտրում եմ տեսնել սինգուլյարությունը որպես նվեր։ Նվեր անհայտի, խորհրդավորության, հիանալի։ Նվեր, որը պահպանում է մեզ խոնար, հետաքրքիր, ողջ։ Քանի որ եթե մենք գիտենայինք ամեն ինչ, եթե տիեզերքը լիովին բացված լիներ մեզ համար, ինչ կմնար։ Որ նպատակն ունենայինք, ինչ կմտածեինք, ինչու կապրենք։ Սինգուլյարությունը մեզ տալիս է նպատակ։ Այն մեզ տալիս է հարց, որը մենք երբեք չենք կարող լիովին պատասխանել։ Բայց փորձելը, հարցնելը, փնտրելը, սա է ինչը մեզ դարձնում է մարդ։ Սա է ինչը տալիս է մեր կյանքին նշանակություն։ Ոչ թե պատասխանները, այլ հարցերը։ Ոչ թե հասկանալը, այլ հետաքրքրությունը։ Ոչ թե գիտելիքը, այլ զարմանքը։ Եվ հիմա, եկեք խոսենք մի բանի մասին, որը հազվադեպ է հիշատակվում գիտական քննարկումներում՝ գեղեցկության մասին։ Սև խոռոչները ոչ միայն ֆիզիկական երևույթներ են, դրանք նաև գեղեցիկ են։ Ոչ թե այն իմաստով, ինչպես ծաղիկը կամ մայրամուտը գեղեցիկ է, այլ խորը, մաթեմատիկական գեղեցկություն։
Այնշտայնի դաշտի հավասարումները, որոնք նկարագրում են, թե ինչպես է տարածության կորություն ստեղծում զանգվածը, անհավատալի գեղեցիկ են իրենց պարզությամբ և սիմետրիայով։ Դրանք կարող են գրվել միայն մի քանի տողերում, բայց դրանք պարունակում են ամբողջ տիեզերքի կառուցվածքի նկարագրությունը։ Եվ երբ դուք լուծում եք այդ հավասարումները սև խոռոչի համար, դուք ստանում եք Շվարցշիլդի մետրիկան, ամենապարզ և ամենագեղեցիկ լուծումը։ Շվարցշիլդի լուծումը, որը հայտնագործվել է 1916 թվականին, միայն մի քանի ամիս հետո Այնշտայնի տեսությունը հրապարակելուց, նկարագրում է սֆերական սիմետրիկ, չպտտվող սև խոռոչի տարածության երկրաչափությունը։ Եվ այն գեղեցիկ է իր մաթեմատիկական պարզությամբ։ Միայն մի քանի տերմ, մի քանի փոփոխական, բայց այն պարունակում է ամբողջ սև խոռոչի կառուցվածքը, հորիզոնը, սինգուլյարությունը, տարածության կորությունը։ Կամ վերցրեք կեռի սև խոռոչի լուծումը, պտտվող սև խոռոչ։ Այս լուծումը հայտնագործված Ռոյ Կեռի կողմից 1960 թվականին ավելի բարդ է, բայց նույնպես գեղեցիկ։ Այն նկարագրում է, թե ինչպես է պտտվող զանգվածը ոչ միայն կորություն ստեղծում տարածության մեջ, այլ նաև քաշում տարածությունը իր հետ, ստեղծելով շրջանակի քաշման էֆեկտ։ Տարածություն ինքը պտտվում է սև խոռոչի շուրջը, կարծես գորգ, որը քաշվում է պտտվող օբյեկտի կողմից, և այդ էֆեկտը չափվել է։ 1211 թվականին Gravity Prot B փորձը հաստատեց, որ երկիրը իրականում քաշում է տարածությունը իր հետ, երբ այն պտտվում է։ Էֆեկտը շատ փոքր է, միայն մի քանի միլիարդ քվարկյան տարեկան, բայց այն իրական է և չափելի։ Եվ նույն ֆիզիկան, որը պատասխանատու է երկրի ազդեցության համար, այն է նաև, որը ստեղծում է սև խոռոչների էքստրեմալ պտտման էֆեկտները։ Բայց գեղեցկությունը ոչ միայն մաթեմատիկայի մեջ է, այն նաև հասկացություններում է։ Գաղափարը, որ զանգվածը կարող է կորություն ստեղծել տարածության մեջ, խորապես գեղեցիկ է։ Գաղափարը, որ ժամանակը կարող է դանդաղել և նույնիսկ կանգ առնել, գեղեցիկ է։ Գաղափարը, որ սև խոռոչի ներսում տարածությունն ու ժամանակը կարող են փոխել դերերը, գեղեցիկ է։ Սրանք ոչ թե միայն տեխնիկական փաստեր են, սրանք խորը պոեզիա են։ Պոեզիա, որը գրված է մաթեմատիկայի լեզվով։ Եվ սինգուլյարությունը, այդ տարածքը, որտեղ բոլոր մեր տեսությունները փլուզվում են, ունի իր սեփական խանգարող գեղեցկությունը։ Այն գեղեցկությունը վերջնականի, սահմանի, անհասանելիի։ Այն գեղեցկությունը խորհրդի, որը երբեք չի լինի լիովին բացահայտված։ Այն գեղեցկությունը հարցի, որը երբեք չի ունենա ամբողջական պատասխան։ Արդյոք դուք կարող եք տեսնել այդ գեղեցկությունը։ Արդյոք դուք կարող եք գնահատել այդ էսթետիկան, նույնիսկ եթե դուք չեք հասկանում մաթեմատիկան։ Ես հավատում եմ, որ կարող եք։ Քանի որ գեղեցկությունը ոչ միայն ձևերի կամ գույների մասին է, այն նաև գաղափարների մասին է։ Եվ գաղափարը, որ տարածությունը կարող է կորություն ստեղծել, որ ժամանակը կարող է դանդաղել, որ սինգուլյարությունը կարող է թաքցնել իրականության նոր տեսակ, սրանք գեղեցիկ գաղափարներ են, անկախ նրանից, թե արդյոք դուք կարող եք կատարել հաշվարկները։ Եվ սինգուլյարությունը ունի հատուկ գեղեցկություն, քանի որ այն մեզ հիշեցնում է մեր սահմանների մասին։ Այն հոմանիշ է անձնազրկման, խոնարհության, խոնար գեղեցկությունը մեր փոքր տեղի մասին հսկա տիեզերքում։ Մենք սիրում ենք մտածել, որ մենք ուժեղ ենք, որ մենք վերահսկում ենք, որ մենք հասկանում ենք։ Բայց սինգուլյարությունը մեզ հիշեցնում է, որ կան բաներ, որոնք ավելի մեծ են մեզանից, բաներ, որոնք մենք չենք կարող վերահսկել, բաներ, որոնք մենք երբեք լիովին չենք հասկանա։ Եվ կա գեղեցկություն այդ խոնարհության մեջ։ Կա խաղաղություն այդ ընդունելու մեջ, որ ոչ ամեն ինչ է մերը իմանալու համար։ Ձեզ համար որոնք են արտադրանքները այս ամենից։ Ինչ պետք է դուք հասկանաք այս ամենից։ Ահա մի քանի միտք, որոնք ես կցանկանայի, որ դուք հետ տանեք։ Տիեզերքը ավելի տարօրինակ է, քան մենք կարող ենք պատկերացնել։ Սև խոռոչի սինգուլյարությունը ապացույցն է, որ իրականությունը չի սահմանափակվում մեր ամենօրյա փորձով։ Տարածությունը կարող է կորություն ստեղծել։ Ժամանակը կարող է դանդաղել և կանգ առնել։ Մասնիկները կարող են գոյություն ունենալ բազմաթիվ վիճակներում միաժամանակ։ Եվ տիեզերքի ամենակենտրոնական մասերում մեր ամբողջ ֆիզիկան կարող է փլուզվել։ Սա պետք է մեզ դարձնի զգույշ եզրակացություններ անելու ժամանակ այն մասին, թե ինչ է հնարավոր և ինչ ոչ։ Գիտելիքն ունի սահմաններ։ Ոչ ամեն ինչ կարող է իմացվել։ Սև խոռոչի սինգուլյարությունը կարող է մնալ հավիտյան անմատչելի մեզ համար։ Ոչ թե որովհետև մենք բավականաչափ խելացի չենք կամ բավականաչափ տեխնոլոգիապես զարգացած, այլ որովհետև բնությունը կառուցված է այնպես, որ որոշ տեղեկություններ մնում են անմատչելի։ Իրադարձությունների հորիզոնը ֆիզիկական սահման է գիտելիքների համար։ Եվ սինգուլյարությունը կարող է լինել մաթեմատիկական սահման մեր հասկացողության համար։ Սա խոնարհեցնող է, բայց նաև ազատագրող։ Դա մեզ ազատում է կեղծ ակնկալիքից, որ մենք երբևէ կիմանանք ամեն ինչ։ Խորհրդավորությունը արժեքավոր է,
Մենք ապրում ենք մշակույթում, որը գնահատում է պատասխանները։ Մենք ուզում ենք վստահություն, որոշակիություն, փակում, բայց հավանաբար հարցերը ավելի կարևոր են, քան պատասխանները։ Հավանաբար խորհրդավորությունը պահպանում է մեզ հետաքրքիր, կենդանի, զարմացած։ Սև խոռոչի սինգուլարությունը վերջնական խորհուրդն է, հարց, որը մենք երբեք չենք կարող լիովին պատասխանել, բայց դա լավ է։ Դա մեզ տալիս է ինչ-որ բան, ինչին ձգտել, ինչ-որ բան մտածել, ինչ-որ բան հիանալ։ Մենք կապակցված ենք տիեզերքին։ Յուրաքանչյուր ատոմ ձեր մարմնում ստեղծվել է աստղի կորիզում։ Կալցիումը ձեր ոսկորներում, երկաթը ձեր արյան մեջ, ածխածինը ձեր DNA-ի մեջ, բոլորը դարձված են միջուկային միաձուլման և սուպերնովավա պայթյունների միջոցով։ Դուք, շատ իրական իմաստով, աստղի փոշի եք։ Եվ երբ դուք նայում եք գիշերային երկնքին, դուք նայում եք տուն։ Դուք նայում եք այն տեղը, որտեղից եկել են ձեր ատոմները։ Եվ երբ դուք հարցնում եք սև խոռոչների մասին, դուք տիեզերքն եք, հարցնում իր սեփական բնույթի մասին։ Հարցնելը մարդկային է։ Միջավայրական երեխաները հարցնում են ինչու անընդհատ։ Նրանք ուզում են հասկանալ ամեն ինչ, եւ ինչ-որ կերպ մենք մեծացած ենք եւ կորցնում ենք այդ հետաքրքրությունը։ Մենք դառնում ենք շատ պրակտիկ, շատ կենտրոնացած գոյատևության վրա։ Բայց խորիմաստ, մենք դեռ երեխաներ ենք։ Նայում անհասկանալի տիեզերքին եւ հարցնում ինչու։ Սև խոռոչների սինգուլարության ուսումնասիրությունը հիմնարար անօգուտ կարող է երևալ։ Այն չի օգնի մեզ վճարել հարկերը կամ գտնել աշխատանք, բայց այն պատասխանում է հիմնարար մարդկային կարիքին, հասկանալու կարիքին, իմանալու կարիքին, զարմացնելու կարիքին, եւ դա դարձնում է մեզ մարդ։ Անգիտությունը ոչ թե խայտառակություն է, այն հնարավորություն է։ Ամեն անգամ, երբ մենք հայտնագործում ենք, որ մենք չգիտենք ինչ-որ բան, մենք բացում ենք դուռ նոր հայտնագործությունների։ Սև խոռոչների սինգուլարությունը ներկայացնում է հսկայական տարածք անգիտության, բայց դա նշանակում է, որ կան հսկայական հնարավորություններ սովորելու համար։ Հաջորդ տասնամյակներում եւ դարերում մարդկությունը կշարունակի ուսումնասիրել այս հարցերը, եւ նույնիսկ եթե մենք երբեք չստանանք վերջնական պատասխաններ, ճանապարհորդություն իրենից արժեք ունի։ Գեղեցկությունը ամենուր է։ Նույնիսկ ամենավերացական մաթեմատիկայում, նույնիսկ ամենաանհասկանալի ֆիզիկայում կա գեղեցկություն։ Այնշտայնի հավասարումների սիմետրիան, հոլոգրաֆիկ սկզբունքի էլեգանտությունը, քվանտային խճճման խորհրդավորությունը։ Սրանք գեղեցիկ գաղափարներ են, նույնիսկ եթե դուք չեք հասկանում մաթեմատիկան։ Խոնարհությունը ուժ է։ Երբ մենք ընդունում ենք մեր սահմանները, երբ մենք ընդունում ենք, որ մենք չգիտենք ամեն ինչ, մենք դառնում ենք ազատ սովորելու։ Ամենավտանգավոր մարդիկ են նրանք, ովքեր կարծում են, որ ամեն ինչ գիտեն։ Սև խոռոչի սինգուլարությունը մեզ սովորեցնում է խոնարհություն։ Ապագան բաց է։ Մենք չգիտենք, թե ինչ կբացահայտենք հաջորդը։ Հավանաբար ապագա սերունդները կստեղծեն քվանտային գրավիտացիայի տեսություն եւ կլուծեն սինգուլարության խորհուրդը։ Սա է գիտության գեղեցկությունը։ Մենք երբեք չգիտենք, թե ինչ է հաջորդում։ Դուք կարևոր եք։ Դուք կարող եք մտածել, ես միայն մեկ մարդ եմ, ինչ կարող եմ անել։ Բայց հիշեք, յուրաքանչյուր մեծ բացահայտություն սկսվել է մեկ մարդով։ Մի մարդ, ով հարցրեց հարց։ Եվ դուք, ձեր հարցերով, ձեր հետաքրքրությամբ, ձեր հիանալով մաս եք այդ շարունակվող պատմության։ Այսպիսով, ինչու պետք է ձեզ հոգալ սև խոռոչի ներսումի մասին։ Քանի որ այն խորհրդանիշ է մեր փնտրտուքի, մեր անverջ փնտրտուքի հասկանալու համար։ Այն խորհրդանիշ է մեր սահմանների եւ մեր հույսի, որ նույնիսկ երբ բախվում ենք անհասանելիին, մենք երբեք չենք դադարում փորձել։ Երբ դուք հաջորդ անգամ նայում եք գիշերային երկնքին, հիշեք սա։ Այնտեղ, ինչ որտեղ միլիոնավոր կամ միլիարդավոր լույսի տարիների հեռավորության վրա կա սև խոռոչ, եւ դրա կենտրոնում կա սինգուլարություն։ Տեղ, որտեղ տարածությունն ու ժամանակը կոտրվում են, որտեղ մեր ֆիզիկան փլուզվում է, որտեղ խորհուրդը իրավում է գերակշռում։ Դուք երբեք չեք կարող այցելել այնտեղ։ Դուք երբեք չեք կարող տեսնել, թե ինչ է այնտեղ, բայց այդ տեղը կա։ Եվ դրա գոյությունը ձեզ ինչ-որ բան պատում է տիեզերքի մասին, իրականության մասին, ձեր սեփական տեղի մասին այս անսահման պատմության մեջ։ Արդյոք դա ձեզ դարձնում է փոքր։ Ես չեմ կարծում։ Ես կարծում եմ, դա ձեզ դարձնում է ինչ-որ բանի մաս։ Մաս տիեզերական պատմության, որը սկսվել է 13,8 միլիարդ տարի առաջ մեծ պայթյունով եւ որը շարունակվում է այսօր ձեր միտքերի մեջ։ Մաս խորհրդի, որը երբեք լիովին չի լինի բացահայտված, բայց որը դարձնում է կյանքը արժանի ապրելու։ Հիմա գնացեք, նայեք վեր, հարցրեք անհնար հարցերը, հիանացեք անհաստեք անհասկանալիին, եւ հիշեք, սև խոռոչի սինգուլարությունը սպասում է այնտեղ, բոլոր անգիտության, բոլոր խորհրդավորության, բոլոր հիանալիության մեջ, որը դարձնում է տիեզերքը այնպիսին հրաշալի տեղ, որպիսին այն է։
Եվ նույնիսկ եթե մենք երբեք չիմանանք, թե ինչ է այնտեղ, հարցնելը, փնտրելը, հիանալը կշարունակվի, քանի որ դա է, ինչը մեզ դարձնում է մարդ։ Ինչ կա սև խորոչի ներսում։ Մենք չգիտենք, մենք հավանաբար երբեք չենք իմանա, բայց այդ անգիտությունը ոչ թե վախի աղբյուր է, այն հիանալի աղբյուր է։ Եվ քանի դեռ կա հիանալի, քանի դեռ կա խորհուրդ, քանի դեռ կա անհասկանալի, մենք կունենանք պատճառ շարունակել փնտրելը, շարունակել հարցնելը, շարունակել ապրելը։ Սև խորոչի սինգուլյարությունը վերջնական հարցն է, հարց առանց պատասխանի, բայց հավանաբար ամենալավ հարցերը պատասխաններ չունեն։ Նրանք միայն հրավիրում են մեզ շարունակել ճանապարհորդությունը, շարունակել փնտրելը, շարունակել հիանալը։ Եվ դա վերջապես մարդկությանն է դարձնում այնպիսին հրաշալի։ Ոչ թե այն, ինչ մենք գիտենք, այլ այն, ինչ մենք երբեք չենք դադարում փորձել իմանալ։